Ուրեմն ձեզ սուրֆալիդին տոնի, կապակցությամբ սիրո տոնի եւ կարծում եմ, որ բացակայությունը նաեւ որոշ առումով դրանով են պայմանավորված։ Գուցե եւ խմբում ունենք սիրո տոնը առանձնահատուկ նշողներ։ Մենք խոսելու ենք էլի սիրո մասին, խոսելու ենք սիրո մասին հաղորդակցությունների հանդեպ, խոսելու ենք թե ինչպես այդ սերը փոխանցել կոմունիկացիաների միջոցով եւ խոսելու ենք նրա մասին, թե ինչ է տեղի ունենում, երբ այդ կոմունիկացիաների մեջ սեր չկա առհասարակ։ Վիկան ասաց, որ արդյունավետ հաղորդակցման կամ մեդիա հարաբերությունների թեման կարևոր է մեդիագրագիտության համատեքստում։ Նշեմ, որ շատ իրոք շատ կարևոր է, բայց կարևոր է նաև այն տեսանկյունից, որ այսօր մենք հայտնվելու ենք բարիկադներից այն կողմ։ Մենք քննարկելու ենք ոչ թե մեդիան ինչ է անում եւ ինչպես է անում, այլ քննարկելու ենք թե ինչպես են անում կոմունիկատորները, որ մեդիայում պատշաճ կերպով իրենց տեղեկատվությունը տեղավորվի։ Խոսելու ենք ավելի շատ հասարակայնության հետ կապերի կոնտեքստում։ Եթե առաջանում են հարցեր, եթե ունեք անհամաձայնություն, եթե ուզում եք մեկնաբանեք, շատ հանգիստ ուղղակի ռեակցիայով, հա, այստեղ reaction-ով ձեռք եք բարձրացնում եւ տեղում։ Մենք չենք սպասում, որ ավարտվի իմ խոսքը, տեղում քննարկենք, որտեղ դա կօգնի ինձ ծավալվել նաեւ այն ուղղությամբ, որը ձեզ առավել հետաքրքիր է, որը ձեզ ավելի պիտանի։ Ասեմ միանգամից, որ հաղորդակցությունների ժամանակահատվածում ենք ապրում, սիրելիներս, մենք դա շատ լավ գիտենք, որ այսօր այնով տիրապետում է ինֆորմացիայով, իր ստեյության տիրապետում է կամ իշխում է, ու դա այն թվավոր խոսքը ծնվել է իհարկե 20-րդ դարում, 20-րդ դարի կեսերին, բայց այդուհանդերձ այն ավելի ու ավելի իր կարևորությունը ստանում է 21-րդ դարում, ու ավաղ եւ հեճուկս մենք դա տեսանք նաեւ հենց մեր օրինակում, ոչ վաղ անցյալում, թե ինչպես տանուլ տարանք ոչ միայն մարտի, այլ նաեւ տեղեկատվական դաշտում։ Կոմունիկացիաները այսօր ամենուրեք են եւ ամենտեղ, եւ համացանցի եւ սոցիալական ցանցերի այսպիսի ուժգնությամբ տարածման պայմաններում, եթե մենք չկառավարենք մեր կոմունիկացիաները, ապա մենք կդառնանք դրանց օբյեկտ եւ կլինենք կառավարելի։ Միշտ սկսում եմ դասընթացը հարցով, թե որն էր այս շաբաթվա ընթացքում ամենաաղմուկ առաջացած իրադարձությունները, որոնք տեղ գտան մեդիաներում եւ որը որ մեդիա կուրս դիսկուրսի այն որ բոմբագույն թեման էր, կխնդրեմ երևի թե չէ, կխնդրեմ հիշեք, հա, նախորդ շաբաթվա, դեռ այս շաբաթվա ամենա սենսացիոն իրադարձությունները, որոնք մեդիան անդրադարձավ ամենա լայնածավալ առումով։ Եկեք թվենք։ Կներեք, նկատի ունեք Հայաստանում։ Այո։ Էնպես չէր, որ Հայաստանում քիչ էին այդ իրադարձությունները։ Ես հիշեցի իմ քայլը խմբակցության պաշտոնական քաղաքական հայտարարությունը, առայի որ հասարակության պահանջը չկա արտահերտ ընտրությունների հանդեպ։ Դու ֆանտաստիկ հիշողություն ունես, որովհետև շապատը դրանով բացվեց, բայց դա մի տեսակ շատ արագ ստվերվեց այլ իրադարձություններով։ Գուցե հատուկ, գուցե մտածված, իսկ գուցե իրադարձությունները ավելի կարևոր էին։ Էլ Մենք կարծիքով հերթական խմբի վերադարձ ունեցանք, կներես Միլենա ջան։ Այո, գերիների հերթական խմբի վերադարձ ունեցանք, էլ ինք կարծիքով միշտ խնդրահարույց է եղել սահմանների հետ կապված հարցը, որովհետև ամեն օր այդ հարցը բարձրացնվում է։ Խնձորեսկի թեմաները, անցյալ ներքին խնձորեսկի թեմաները, անցյալ շաբաթվա քննարկվող թեմաներից, էլ ամեն օր մի նոր համայնքի անունը էլի բարձրացնում։ Այո, անցյալ շաբաթվա թեման ներքին խնձորեսն է, շնորհակալություն Իրենա ջան, շատ ճիշտ դիտարկում էր, էլ իսկ մեր արտգործնախարարի հայտարարությունը, որ Թուրքիան այլևս պատճառ չունի
այսինքն եթե դիվանագիտական հարաբերություններ չունենալու, սահմանները փակվելու։ Դա շաբաթվա կեսին էր, այո, դուք ֆանտաստիկ հիշողություն եք, ժողովուրդ, մարդիկ սովորաբար երեքվա իրադարձություններն են սկսում թվարկել, դուք դեն շաբաթը բացելով հերթով գարիս եք։ Էլ Իմ բանը կապված Թուրքիայի հեռուստատեսություններից մեկում քարտեզի հարաբերական հետ կեցեք կրթության փոխնախարարի նժդեհի վերաբերյալ թեմայի ծամծմելը արտահայտությունները Ժան Անդրեասյանի չեք հանդիպել հանդիպել եմ էլ Ну, երեքվա բոլոր թե բոլորը ասման ավսեղտիլի կանալը ստրանը երկրաշարժներ թեման ընդ որում տարբեր մեկնաբանություններով Ամեկել հաներություն որոնց ատեցի այդ բարձրագույն կրթության մասին նոր օրինագիծը Կոնե տենց չհիշացնեիր ես եմ մտածեի որ վատ երազ էր հա Իհարկե դա էլ Ինչի մասին էր խոսքը կներեք ես չհասկացա Կրթության օրենքներ ներկայացվել ԱԺ-ում որը ոչ ոք չի, բայց շատ ցիխը մոլ չի անցավ, տենց առանձնապես աղմուկ չբարձրացրեց, թեպետ եւ սա այն որ ասма բանն էր։ Անկյունակարներ կրթության տենց ապագա գերեզմանակարը կերտանանելու։ Կերտելու, բայց դե ոչ չի մա։ Չէ, դե նաշը не пропадал, կրթությունն էլի։ Հա։ Էլ մեկ էլ դիկի Մելքոնյան, չգիտեմ դա անցած շաբաթվա մեջ էր, թե ավելի շուտ, որ կրթության գիտության նախարարը ԱԺ ամբիոնից խոսում էր, որ հայ երիտասարդները այլ երկրներում են գնում սովորելու եւ այնտեղ էլ մնում են ու աշխատում են ու լավ են անում։ Դրանից հետո մեկնաբանություն շաբաթ էր։ Չգիտեմ ով էր ավելի ճիշտ մեկնաբանում, ամեն դեպքում դա նախորդ շաբաթ էր։ Նու ես ուզում եի մի քիչ խոսենք հենց երեքվա իրադարձություններից։ Գեցեք իսկապես, ասեմ, նույնի պամից ուված լրիվ այդ վիճակն է, որովհետև այն բոլոր իրադարձությունները, որոնք այսօր բնորոշում են սոցիալական ցանցերում տեղեկատվության փոխանակումը, այն է, ինչ-ի՞ չի թերթում։ Այն է։ Այն է օրինակ ֆեյքնյուզ։ Այն է օրինակ ֆեյքնյուզի տարածումը։ Այն է օրինակ գիտեմ հայերեն ոնց է, բայց դա այդ հենց ծավալուն քննարկումներն են, որոնք երբևիցե լավ բարերով չեն բնորոշվում, նա ռուսերեն իրենք ներողություն արտահայտում, բայց կոչվում է Facebook-ban srach, ու հայերենում մեծ ն վարորդին մեջ բերելով անվանենք այս իրավիճակը ցանցերում բոլոլա, այսինքն ծամծմվող թեմա եւ այս բոլոլայի շարքին կարող ենք նաեւ դասել այդ կրթության փոխնախարարի թեման, որը որ հնից բերել էին եւ ավելի թարմացված առումով ծամծմվում էր, ինչպես նաեւ տրոլինգը, հասա ծաղեր մանիպուլյացիոն տեխնոլոգիայի տեսակներից մեկն է, որը բնորոշ է հենց սոցիալական ցանցերում դիտող իրավիճակին, եւ եթե մենք էլի անդրադառնանք նախորդ շաբաթվա իրադարձություններին, ապա տրոլինգի օրինակ, որպես կարող ենք բերել այն իրավիճակը, որ երկրաշարժը թողարկ մարդիկ քննարկում են, թե քանի անգամ Նիկոլ Փաշինյանը խմբագրեց իր հայտարարությունը երկրաշարժի մասին, եւ դա դարձել էր տենց ծաղրի թեմա նույնիսկ։ Հիմա եթե այս կոնտեքստում ասենք, արդեն կպատկերացնենք, չէ՞, ինչա կատարվում եւ ինչա տեղի ունենում։ Արդյունքում ստացվում է, որ ամենակարևոր իրադարձություններից մեկը դա արտահերտ ընտրությունների մասին հայտարարության ըստեյության հետ վերցնումը, եւ Խնձորեսկում իրադարձությունները, որոնք կապված են նոր սահման գծելու հետ, եւ դրանից բխող եւ դրան հաջորդած Սյունիքի մարզի վերաբերյալ տեղեկատվության տրամադրման սահմանափակումները ըստ էության ըստ արժանավուն չգնահատվեցին հասարակության կողմից, որտեղ ստեղծվեցին այլ տեղեկատվական առիթներ եւ ես կասեի տեղեկատվական աղմուկ, որոնք ստվերեցին կամ մոռացության մատնեցին այլ իրադարձությունները։ Դրա համար երևի թե չես զարմանում, չէ՞ Վիկա ջան, ինչի զարմացա, որ դու ահ եսիմ ինչ իրադարձություն ես հիշում, որից հետո ինչ ասես եղավ եւ ինչ ասես քննարկվեց եւ չի էլ բացառվում որ հենց այն նպատակով որպեսի սա շատ չքննարկվի
Ինդեպ հաջորդ շապատը կբացվի Սեր Սարստանի հարցազրույցով։ Եվ դրա շուրջ ծավալվող ամեն ինչով, որտեղ դա արդեն այսօր մեկնարկեց։ Ի նկատի ունեցեք, էլ այտենց տրամադրվեք։ Այստեղ դուք տեսնում եք մի սխեմա, որը հստակության հաղորդակցության տարերի եւ հաղորդակցության տարերի հարաբերակցությանն է վերաբերվում։ Հաղորդակցությունները որպես երևույթ շատ-շատ վաղուց են հետաքրքրել մարդկությանը, թեպետ որպես ուսումնասիրման օբյեկտ գիտության մեջ դրանց անդրադարձը սկսել է արվել 19-րդ դարի վերջերին, 20-րդ դարի սկզբներին։ Մինչ այդ մի տեսակ ավելի դիտարկվում էին այլ մասնագիտությունների կամ այլ գիտությունների շրջանակներում, այն է փիլիսոփայության, սոցիոլոգիայի եւ ինչի եմ ասում շատ-շատ վաղուց, որովհետեւ նույն Արիստոտելի ռետորության աշխատությունում խոսում է ռետորի արդյունավետության մասին, հա, դիտարկելով այդ արդյունավետ ռետորության հիմնական տարերը, էթոս, որը մենք այսօր կնույնացնենք տեղեկատվության ուղարկողի հետ, դա ոչ թե բուն խոսողն է կամ տեղեկատվության աղբյուրը, այլ այն բոլոր նախադրյալներն ու նախապայմանները, որոնք նպաստում են այդ ինֆորմացիա ուղարկմանը, սկսած նույնիսկ հոգեբանական տրամադրվածությունից եւ այն նպատակներից, որ դու ունես այդ հաղորդագրությունը ուղարկելու։ Պաթոս, որը մենք այսօր կանվանենք տեղեկատվության ընդունող, կասենք recipient, հա, բայց դա recipient-ը չի իրա ֆիզիկական էությամբ, այլ դա recipient-ի ներքին պատրաստվածությունն է այդ կոմունիկացիան ընդունելու, իրա բարիերները, իրա հոգեբանական վիճակը, իրա փորձը, իր գիտելիքն ու հմտությունը։ Օրինակ, եթե ես քվանտային ֆիզիկայից ոչինչ չեմ հասկանում, ինչքան էլ այդ ինֆորմացիա ուղարկողը ինձ փորձի բացատրել քվանտային ֆիզիկա, իմ մոտ պատնեշներ են ձևավորվում ու ես չեմ ընկալում այդ ինֆորմացիան։ Զուտ այն պատճառով, որ ես դա չեմ հասկանում, դա իմը չի։ Ճապոներեն էլ խոսի չեմ հասկանա, հա, որտեվ չեմ տիրապետում այդ լեզվին։ Եվ լոգոս։ Լոգոսը, որը գրեթե ամբողջությամբ համընկնում է այսօր տեղեկատվության սխեման հաղորդակցության սխեման առաջարկող տարբեր տեսություններ կամ մոդելներում կիրառվող մեսիջ կամ ուղերձ կամ հաղորդագրություն հասկացությանը, որովհետև լոգոսը ոչ թե ոչ այնքան այն է, ինչ մենք ասում ենք, այլ ավելի շատ այն է, ինչ մենք ուզում ենք, որ հասկանան։ Այսինքն հենց մեսիջը դա է, չէ՞, ուղերձի մասն է, այն եզրահանգումն է, որին մենք ուզում ենք, որ գա մեր թիրախային լսարանը, որին մենք ուզում ենք, որ գա մեր ընդունողը տեղեկատվության։ 20-րդ դարում բազմաթիվ կոմունիկացիայի տեսություններ ստեղծվեցին եւ կոմունիկացիայի մոդելներ ստեղծվեցին, եւ արդեն մասնագետները, ոնց որ գալով որոշակի կոնսենսուսի, առաջարկեցին 6 հիմնական տար կոմունիկացիայի։ Հիմնական տարերից մեկն է տեղեկատվություն ուղարկողը, իդեպ հաղորդակցություն, գիտեք, չէ՞, ինչա նշանակում, տեղեկատվության փոխանցումը մեկ օբյեկտի մյուսին, եւ այստեղ կարող են լինել խում, բանհատ եւ այլն։ Ուղղակի ես ունեմ կրկնեմ փոխանցում, որովհետեւ շատ դեպքերում ասում են փոխանակում, իսկ կոմունիկացիան կարող է լինել միակողմանի, եկեք չմոռանանք դրա մասին, հա, եւ երկկողմանի կոմունիկացիա երևույթը շատ ավելի ուշ սկսեց ուսումնասիրվել եւ շատ ավելի ուշ սկսեցին դիտարկվել երկկողմանի կոմունիկացիայի սխեմաները։ Եվ այսպես տեղեկատվության ուղարկող տեղեկատվության բուն տեղեկատվությունը, ուղերձը, հաղորդագրությունը, միջոցը, որով այդ տեղեկատվությունը ուղարկվում է, եւ տեղեկատվության ստացողը, դեռ չեմ խոսում այս մյուս տարերի մասին։ Ինչն է այստեղ հետաքրքիր, որ ցանկացած բնույթի տեղեկատվություն կարող է լինել ինչպես անմիջական, այնպես էլ միջնորդավորված։ Օրինակ մենք հիմա ձեզ հետ բարում ենք միջնորդավորված կոմունիկացիա, որովհետև բարև Zoom, բարև համացանց, եւ ավաղ եւ հեճուկս մեր հանդիպումը օֆլայն չի եւ դեմ-ա-դեմ չի։ Բայց միջոցի կարևորությունը շատ ավելի ուշ գտավ իր տեղը, որովհետև հիմնականում, ասենք, նույն մինչև 10-ը, մինչև գրերի ստեղծումը, ասենք, եւ հետագայում արդեն մինչև թերթերի առաջ գալը, կոմունիկացիան հիմնականում face to face էր, հա, անմիջական էր։
Ինչու կան այստեղ այս կոդավորում եւ ապակոդավորում տարերը։ Նայեք ինչ հետաքրքիր մի բան է տեղի ունեցել 2020-ական թվականներին Bell հեռախոսային ընկերությունում աշխատող Shannon-ը եւ Weaver-ը, որը մեկ հոգեբան էր, մյուսը մաթեմատիկոս, նկատեցին, որ այն ամենը չէ, ինչ հեռախոսագծի այս տարում է ասվում, նույն կերպ է ընկալվում ծայրի մյուս կողմ, գծի մյուս կողմում։ Ես չգիտեմ, դուք փոքր ժամանակ փչացած հեռախոս խաղացել եք, բայց մեր սիրած խաղերից էր։ Իրանք էլ էին նկատում, որ այդպես չի, դու ստեղ մի բան ես ասում, այնտեղ ուրիշ բան է անկալվում, եւ առաջարկեցին կոմունիկացիայի տեսության շրջանակներում, իրանց մաթեմատիկական մոդելի շրջանակներում մի երևույթ, մի տար, որը խախտում է, որը խափանում է կոմունիկացիան, որը անվանեցին աղմուկ, noise։ Ընդ որում աղմուկը կարող է լինել հաղորդակցման եւ ցանկացած փուլում։ Օրինակ, ուղարկողը լավ չի խոսում, թլիկ է, լեզվին չի տիրապետում, թեմա ինչի տիրապետում, հատուկ շփոթություններ է անում, հատուկ այնպես է խոսում, որ չհասկանան, մոլորեցնում է, կամ ուղակի ցածր է ձայնը եւ չի լսվում, հա, այդտեղ աղմուկ է ստեղծվում։ Աղմուկը կարող է ստեղծվել ուղերձի պայմաններում, ու հատկապես երբ ու հատուկ են ուզում խճճացնեն, օրինակ տարբեր դերբայական դարձվածներ են օգտագործում, որ կորում է ենթական ստորոգյալը, կոնտեքստից են կտրում, ի դեպ սխալ մեջ բերում են անում, կամ եւ այլն, եւ այլն, ասենք կազմից нельзя помиловать, գնահատացի ինչ էի ուզում ասել։ Աղմուկը կարող է լինել միջոցի փուլում, երբ նույն զումը կարող է կտրտվել, նույն ալիքը կարող է հատոք fake news ուղարկել, նույն տեխնիկականից սկսած մինչև հատուկ մոլորեցում ստեղծելը։ Ես էստեղ միշտ բերում եմ օրինակը, ուրեմն 2016-17 թվականներ, մեկ էլ բոլոր թերթերը գրում եմ, որ չեմ հիշում զուտ թվական, բայց հիշում եմ, որ վարչապետ Կարեն Կարապետյանն էր, որովհետև իրա նկարնել էր այդ նյութի տակ դրած, դրա թվականը սկսել են անդրադառնալ մի թեմայի, որ Հայաստանում ստեղծվելու է կրծքի կաթի բանկ, եւ նոր ծնտկան մայրերը, ովքեր կրծքի կաթով են կերակրում են երեխաներին, կաթի 20%-ը պետք է հանձնեն այդ բանկ։ Ու տակը գնում են մեկնաբանություններ, կթեք այս ժողովրդին, այս ինչ եք անում, այդ ոնց կարա տեխնիկապես տեղի ունենա, մայրը չպետք է իրա երեխայի բերանից կտրի, ինչ որ սենց թեմաներ են։ Պարզվում է, որ այս նյութը առաջին անգամ հայտնվել է Arm Comedy-ի կայքում։ Եվ ոչ ոք ուշադրություն չի դարձել, որ սա Arm Comedy-ի լուրա կամ ինչ որ մի կայք տեղափոխել է որպես հումորային նյութ, մնացածը վերցրել են որպես լրատվական նյութ, այսինքն այն ամեն ինչ, որ Հայաստանում իրական տեղի ա ունենում, կոնտեքստն ա փոխվում, իմաստն ա փոխվում, եւ դարձավ fake news, որ տենց շատ երկար էլի քննարկվեց ու տենց նույնիսկ քննադատվեց, մարդիկ նույնիսկ վախեցել էին, որ հեսա այն իրանից զորով 20% կաթի տանելու են բանկ, լցնեն հավաքեն, մեկն էլ հարցն է, թե ինչ էի կանելու այդ կաթի հետ, բայց դե կարող է եւ այդպես լինել։ Առավել եւս մենք էլ ենք, չէ՞, հիմա բավականին հմտացել, որ ինչ որ մի բան ենք կարդում, կամ մեզ ասում են, ես ինչն եմ կարդացել, կամ ես ինչ եմ լսել, ասում ես, որտեղից ես լսել, որտեղ ես կարդացել, որ կայքն է ասել։ Այ եւ արդեն նույնիսկ սովորել ենք, որ որոշակի կայքերին պետք է բավական լուրջ վերապահումով մտնանք, տեղեկատվություն փոխանցելիս։ Վերջերս նույնիսկ եղավ մի իրադարձություն, երբ դա նախորդ շաբաթերի դեպ, երբ Telegram ալիքներից մեկով գնաց լուր, որ Լաչինում կորել են տոլի գերի են վերցե 15 հոգի հայ, եւ պնն հերքեց ու կոմենտներում գնում է, դա եթե հերքում է, ուրեմն հաստատ է, այսինքն այստեղ կա աղմուկ միջոցի մակարդակում, եւ աղմուկը կարող է լինել ընդունողի մակարդակում, սկսած նրանից, որ ինքը կարող է վատ լսել, ուղակի վերջացած նրանք կարող ունենալ հոգեբանական լուրջ բարիերներ եւ համոզմունքներ, եւ ուղակի այդ ինֆորմացիան իր կողքով անցնի, հա, չեմ հավատում, չեմ լսում, տենց բան չի կարող լինել եւ վերջ։ Մենք ամբողջ ազգով մոտավորապես 2 ամիս այդ իրավիճակում էինք գտնվում, ու պետք չէ լի այս ամեն ինչին վերաբերվել որպես չորտեսությունում գրած ոչ պրակտիկ մի երևույթ։ Ինչու եմ ես սրան անդրադառնում, ես հիմա կասեմ։
Եվ որպեսի աղմուկը, հա, նվազեցվի, որպես առանձնահատուկ տար կոմունիկացիաների մեջ մտնում են երկու գործողություն, կոդավորում, դա երկ կոմունիկացիան, երբ տեղեկատվությունը, որը փոխանցվում է, տեղավորվում է որոշակի սիմվոլիկ համակարգի միջոցով, միջև օրինակ, չգիտեմ, նույն սմայլիկների, տարերի, բարերի, թվերի եւ այլնի մեջ, ասենք օրինակ համար ես կարող եմ լինել բավականին ցենս անգրագետ մի երևույթ եւ երբ որ ինձ հաղորդագրության մեջ դնում են վերջակետ եւ փակագիծ, ես ասեմ, ես ինչ չեմ անում, ու չհասկանամ, որ մարդը բարեհամբույր ինձ ժպտում է, հա։ Ընդ թե կարող է չէ լինել, նաեւ մաման չէր հասկանա իրան ինչ էին ուզում ասեն դրանով։ Կամ երբ որ հիշում եմ SMS-ը գրե պատահական կապսլոկներ միացել, ընկերուս գրեց՝ մի գոռա վրաս։ Հա՞, թողնենք ասման բաների հետևում, որ հեռախոսով տենց SMS գրելով գոռալ հնարավոր չի, կամ ես չէի պատրաստվում գոռալ, բայց դե այդու հանդերձ։ Եվ ապակոդա։ Եկեք ընկեր Մելքոնյան, Միլենան հարց ունի ձեզ։ Ես չեմ տեսնում, իսկ ինչի՞ ինձ չի բերում չաթերը։ Ձեր քա բարձացրել, ես նկատեցի։ Հա, ես չեմ տեսնում Իրենա, ձերքը կնես, լսում եմ Իլենա ջան։ Իմ էկրանի վրա երկու հոգի են անդադար տրում, լսում եմ Իլենա ջան հարցը։ Ուզում եմ մի հատ 6 տարերը եթե կարելի է կրկնեք, էլի։ Կրկնեմ, տեղեկատվության ուղարկող, տեղեկատվության ստացող, ուղերձ, միջոց, կոդավորում եւ ապա կոդավորում։ Ահա, ես լավ շնորհակալ։ Հիմա մենք կանցնենք նաև Laswell-ի մոդելին, որ դուք պատկերացնեք ինչ ենք մենք խոսում։ Եվ այս առումով, երբ որ մենք սա քննարկում ենք, մենք հասկանում ենք, որ հա, տեսեք, ապակոդավորման էլ արդարնա։ Իմ ընկերուհին օրինակի համար գիտեր այդ լեզուն, հա, ու շատ լավ ապակոդավորեց, որ կապսուլը նշանակում է բղավել։ Կամ դուք շատ լավ գիտեք, որ կետ փակագիծը, երկու կետ փակագիծը նշանակում է ժպտալ։ Հա, կամ բառը, երբ որ կարդում եք, այդ բառը ճիշտ եք հասկանում։ Եվ պետք չի բացատրել, որ օրինակ, ի՞նչ գիտեմ, դժգույն ու դժբախտը չի նշանակում ուրախ եւ երջանիկ։ Ասենք ճիշտ ապակոդավորումը տեղի է ունենում։ Կան դեպքեր, երբ որ ապակոդավորումը տեղի չի ունենում։ Եվ այս պարագայում կոմունիկացիան տեղի չի ունենում, կամ այդ կոմունիկացիան արդյունավետ չէ։ Կարող եմ բերել օրինակ, որ մարդը մի բան է ուզում ասել, բայց ընկալումը գնում է լինում է լրիվ այլ բանի։ Ինչին մենք անընդհատ ականատես ենք լինում։ Եվ ինչի շուրջ անընդհատ հենց նույն տրոլինգներն ու բոլոլաները Facebook-ներում ծավալվում են։ Հա՞։ Ես կարող եմ ձեզ հարց տալ ու ասել՝ դուք բերեք օրինակ ու դուք բերեք բազմաթիվ օրինակներ, բայց եթե թույլ տաք, անցնեմ իմ մյուս սլայդին եւ ընթացքում կանադառնանք այդ ամենին։ Ինչի եմ ուզում անցնենք մենք մի սլայդին, որովհետև մենք այսօր խոսում ենք հենց ապատեղեկատվությունից եւ մեդիագրագիտությունից, ինչը ենթադրում է, որ մենք պետք է փորձենք խուսափել մանիպուլյացիաների եւ քարոշչության ենթարկվելուն, եւ ասեմ, որ այս խնդիրը շատ լուրջ էր դրված առաջին համաշխարհայինի ժամանակ Ամերիկայում գործող ինֆորմացիոն գաղտնի կոմիտեի, Գրիլի գաղտնի կոմիտեի առջև, որտեղ աշխատում էին 20-րդ դարի ամենապայծառ ճակատները՝ սոցիոլոգներ, քաղաքագետներ, քարոշչության եւ PR-ի մասնագետներ, եւ այդ մասնագետներից մեկը Փայլուն, ուղղակի Փայլուն քաղաքագետ եւ սոցիոլոգ Հարոլդ Լասվելն էր, ով ֆանտաստիկ ավանդ է թողել հասարակագիտության շրջանակներում, ու եթե մենք այստեղ ունենք քաղաքագիտությունից կամ սոցիոլոգիայից կամ նույնիսկ ժուրնալիստիկայից մասնակիցներ, իրանք թույլ չեն տա, որ ես ստեմ։ Լասվելը առաջարկում էր կոմունիկացիա իր սեփական մոդելը, եւ ինչու էր ինքը դա առաջարկում, որովհետեւ Լասվելը ուսումնասիրում էր, թե ինչպես է այլ ազգի քարոշչությունը առաջին համաշխարհային ժամանակ ներազդում ամերիկացիների վրա, եւ առաջարկել էր մի մոդել, հետազոտության մեթոդ, որը այսօր լայնորեն կիրառում է թե քաղաքագիտության, թե սոցիոլոգիայում, թե ժորնալիստիկայում, եւ ավելին ասեմ ձեզ, որ այսօրվա աշխատող մեդիա մոնիտորինգի համակարգերը, Rumors-նա, MediaMax-ի համակարգնա եւ այլն, հա, Actual-նա եւ այլն, իրանք աշխատում են այդ մոդելով։
մեթոդը կոչվում էր կոնտենտ վերլուծություն, բովանդակային վերլուծություն, որի էությունը ուղղակի հա նույն կոնտեքստի բարերի հաշվարկն էր։ Եվ այդ բարերը հաշվարկելով որոշակի դու keywords-ը հա վստահության դուրս բեմ, հիմքը հիմա է կոչվում keywords, կոնտենտ վերլուծությունը ինքը կոչվում է հաշվարկային միավոր։ Եվ առաջարկելով այդ մոդելը, ինքը կիրառել էր այդ մոդելը Ամերիկայում այդ ժամանակ լույս տեսնող ամսագրերի եւ թերթերի ուսումնասիրման ընթացքում եւ պարզել մի շատ տարօրինակ բան, որ գրական Ամերիկա թերթը վարում է պրոգերմանական կառուցչություն, որովհետև Գերմանիա բառը, քան Գերմանիայում բառը եւ Գերմանիայում ավելի լավ է հասկացությունները, շատ հաճախ են կրկնվում տարբեր բովանդակություն ունեցող հոդվածներում։ Ընդամենը քանակ էր չափել, ժողովուրդ պատկերացնում եք։ Harold Laswell-ը առաջարկում էր, ու ասեմ ձեզ, որ Harold Laswell-ը առաջիններից էր հենց մանիպուլյացիաները դուրս բերող եւ մանիպուլյացիոն տեխնիկաները դուրս բերող, եւ այդ առումով ինքը առաջարկում էր հաղորդակցման, արդյունավետ հաղորդակցման իր սխեման, որը այսօր հայտնի է նույնիսկ մենեջմենթում որպես 5 հարցանի մոդել կամ 5 W-ների մոդել։ Կոմունիկացիան առաջարկում էր դիտել who, ով է խոսում, what, ինչ է ասում, այսինքն message-ն է, տեսակ who ուղարկողն է, what message-ն է, ում է ասում, whom, where, ինչ ալիքով է ասում, որտեղ է տեղադրված, եւ Laswell-ը առաջարկել էր իր տարը, որը եթե մենք դիտարկում ենք հենց քարոշչության կամ արդյունավետ հաղորդակցման կոնտեքստում, դա why-ն էր, կամ with what effect, կամ with what result, հա, ինչ արդյունքով կամ ինչու, այսինքն հաղորդակցման նպատակը եւ այն արդյունքը, որին մենք ձգտում ենք հաղորդակցման արդյունքում, տեղեկատվության փոխանցման արդյունքում, դառնում է կոմունիկացիա համար կարեւոր տար։ Իսկ մենք ինչ ենք անում, մենք շատ հաճախ նույնիսկ մոռանում ենք, որ կոմունիկացիան ունի նպատակներ։ Մենք, երբ որ մեզ հասնում է որոշակի լուր կամ լրատվություն, նույնիսկ չենք մտածում, ի՞նչ նպատակով է գրված այդ նյութը։ Եվ եթե մենք այսօր ուզում ենք լինենք մեդիա գրագետ, եւ եթե մենք այսօր ուզում ենք պաշտպանված լինենք տարաբնույթ fake news-երից, հա, մենք ի՞նչ պիտի անենք։ Մենք անթադ մեզ պետք է տանք այդ ինչու հարցը։ Ո՞վ քսած նրանց ժողովուրդ հաշվի առնելով նույնիսկ սոցիալական ցանցերի Facebook-ի ալգորիթմերը, Facebook-ի, Google-ի, YouTube-ի, բոլորը այդ նույն ալգորիթմով են աշխատում։ Artificial intelligence-ը, հա, անհետական բանականությունը նույն ալգորիթմով է աշխատում, հաճախականությունը հաշվի առելով։ Եվ եթե մենք հաշվի առնենք այդ ալգորիթմները, մենք շատ լավ հասկանում ենք, որ նույնիսկ եթե այդ լրատվությունը հայտնվել է, մեզ հասել է, հայտնվել է մեր էջում, բերել է մեզ, չգիտեմ, Facebook-յան գովազդը եւ այլն եւ այլն, մենք պետք է նույնիսկ այդ պահին հարց տանք. Ինչու է ինձ եկել այս լրատվությունը, ո՞րն է դրա նպատակը, ինչու հենց ես, ինչ արդյունք են ձգտում։ Այս պարագայում այդ քննադատական միջոց մտածողությունը ձեզ կօգնի որոշ առումով ապահովագրվել եւ պաշտպանվել քարոշչությունից։ Որովհետեւ ի՞նչ է մանիպուլյացիան, ժողովուրդ։ Մանիպուլյացիան դա հենց մեր կամքի վրա ազդեցությունն է, երբ մենք դա չենք նկատում, աննկատ ազդեցություն։ Հենց մենք նկատում ենք, որ մեր կամքին բռնանում են, դա արդեն մանիպուլյացիա չի։ Նույնիսկ եթե մենք համաձայնվում ենք, մենք արդեն մանիպուլյացիայի զոհ չենք, դա մենք արդեն ռացիոնալ որոշում ենք ընդունում։ Դամը մենք պետք է հասկանանք այդ բոլոր գործիքները եւ չենթարկվենք դրանց։ Ոնց ենք մենք դա անում եւ ինչպես է ստեղության կազմակերպում կոմունիկացիան, հա, այդ եթե վերադառնանք այդ ինչուներին։ Հաղորդակցության ուղարկողը բազմաթիվ ինչուներ ունի եւ իր հաղորդակցությունը ունի որոշակի նպատակ։ Դրա համար եթե մենք վերցնենք հաղորդակցության նպատակները կամ հաղորդակցության արշավի, հաղորդակցային արշավի փուլերը, առաջին փուլը այսպես թե այնպես դա հիմնախնդրի սահմանում է։ Ինչի համար ենք մենք մտնում կոմունիկացիայի մեջ։ Որն է այն խնդիրը, որը մենք ուզում ենք լուծել հաղորդակցման միջոցով։ Բայց դրա համար մենք կարգ գործողություններ կատարենք։ Նախ Ա, մենք պետք է հասկանանք, թե ինչ պրոբլեմատիկ դաշտում ենք պատրաստում կոմունիկացնել, որն այն կոնտեքստը, որն այն մտնոլորտ, այն նախադրյալներ, այն պայմանները, որոնց
որոնք մեզ ստիպում են կոմունիկացվել։ Եվ դրա համար մենք ինչ պիտի անենք ժողովուրդ։ Մի շարք հետազոտություններ, ճիշտ է։ Առնվազն հասկանալու զուտ պատե, հա, պատեհարի, հա, հիմա մենք դրա մասին խոսենք, թե պատե չի, թե հաստատ այլ կերպ ընկալ են, թե կոնտեքստ էնա, որ չեն հասկանա, չեն խոսի կամ ծաղրի կենթարկեն կամ կքննադատեն։ Դրա համար մենք պետք է անենք որոշակի մոնիտորինգ իրավիճակի, եւ դա կարող է լինել desk research, դա կարող է լինել media monitoring, դա կարող է լինել սոցիոլոգիական հետազոտություն, այսինքն կախված մեր հիմնախնդրից։ Սա հիմնախնդիրն է, որ հիմնական լինում են այնտեղ երեք խոշոր խմբի։ Ինչ որ մի բանի մասին ընդհանրապես դեռ չգիտեն, դա լրիվ նոր է, մենք պետք է այսպես ասած launch անենք, հաղորդենք ինչ որ մի նորության մասին։ Ինչ որ մի բանի մասին մարդիկ գիտեն վաղուց, բայց այն ինչ որ իրան գիտեն մեջ չի բավարարում, որովհետև սուտ գիտեն, վատ գիտեն, քիչ գիտեն, սխալ գիտեն եւ այլն, այսինքն ռեաբիլիտացիոն արշավ պետք է անենք։ Եվ մարդիկ գիտեն, մարդիկ լավ գիտեն, մարդիկ գիտեն այն ինչ որ մեզ պետքա որ իմանան, բայց մենք պարբերաբար պետք է հիշեցնենք, որ դա մոռացության չմատնվի ու չկորի ընդհանուր առմամբ դիսկուրսի մեջից։ Այս երեք խոշոր խումբն է կոմունիկացիայի խնդիրների, բայց կոնկրետ որն է մերը եւ որ համադրությամբ մենք պետք է հասկանանք որոշակի հետազոտություն կատարելուց։ Եվ այդ հետազոտությունը անելուց մենք անպայման պիտի որպես արդյունք ունենանք SWOT վերլուծություն։ Հուսամ բոլորը SWOT-ին դիրապետում եք։ Ասեք այո։ Այո։ Ինքը շատ լավ գործիք է, ֆանտաստիկ աշխատող գործիք է։ Այս մեկ-մեկ ասում եմ, որ ինձ թվում է, որ իմ ճակատը այսպես 4 մասի է, ներսից 4 մասի է այսպես բաժանված, ու նույնիսկ ցանկացած բնույթի որոշում կատարել, ընդհանրապես ինչ եփեմ այսօր, այդ ծոտը աշխատում է։ Ու իրոք փորձեք դրան դիրապետել, ինչպես հիշում եք, ծոտը ուժեղ կողմերը, որոնք մերն են, թույլ կողմերը, որոնք էլի մերն են, հնարավորություններն ու ռիսկերը, որոնք կան հասարակությունում եւ որոնցից կարող ենք մենք օգտվել, եթե դրանք հնարավորություն են, եւ որոնք կարող են մեզ խանգարել, եթե դրանք ռիսկերն են։ SWOT-ը հետազոտության սխեմա չէ, SWOT-ը վերլուծության սխեմա է։ Այսինքն, որպեսզի դուք SWOT-ի մեջ տեղադրեք որոշակի տեղեկատվություն մեր ուժեղ ու թույլ կողմերի մասին կամ հնարավորությունների, հասարակության կամ ռիսկերի, դուք անպայման պետք է նախապես անեք հետազոտություն։ Տեղավորեցինք, տեղադրեցինք։ Ինչի եմ ասում, ժողովուրդ, որովհետև երբ որ դուք ունեք ֆանտաստիկ լավ արած SWOT, ձեզ մնում է հասկանալ, որ ձեր հաղորդակցման նպատակը դա պատմել ուժեղ կողմերի մասին, որոշ առումով բացատրել մեր թույլ կողմերը, օրինակ, համար մենք ունենք երիտասարդ թիմ, եւ դա մեր թույլ կողմերից է, բայց մենք ասենք, որ ճիշտ է երիտասարդ են, բայց արագ են սովորում, ճիշտ է գիտելիքները կամ փորձը քիչ է, բայց իրանք շատ արագ ենթուզիազմով են դա փոխատուցում, իրենց աշխուժությամբ, իրենց նվիրվածությամբ, այսինքն մենք պիտի կոմունիկացիան կարողանանք տանել նաեւ թույլ կողմերը մեկնաբանելով, բացատրելով։ Հայաստանում մի քիչ տենց բան կա, արատավոր սովորություն թույլ կողմերը լրացնել, դրանց մասին չխոսել պաշտմունքը, բայց դու դա կարող ես ներպատմել, բացատրել, ասել ժամանակ տվեք, այս հարցը կլուծվի, կամ այս հարցը գիտենք որ թերություն, բայց դրա փոխարեն այս առավելություններն ունեն։ Հնարավորությունները, որոնք հասարակությունից են գալիս, օգտագործել, օրինակ, եթե մենք գիտենք, որ այդ դաշտում չկա կազմակերպություն, որը առաջարկում է ինչի ուսումնասիրությունը, մենք ասում ենք, որ մենք այն բացառիկն ենք, որը այսինչն է անում։ Կամ մենք գիտենք, որ որպես ռիսկ է, որ հասարակություն թեժ է մրցակցությունը, մենք հասկանում ենք, որ պետք է որթեգրենք ավելի ագրեսիվ պահվածք։ Առաջ SWOT-ը լրիվ բավարար էր, որպեսզի մենք կարողանայինք մեր կոմունիկացիայի նպատակները դուրս բերել։ Պարզ է, չէ՞, պատմում ենք առավելությունների մասին, խոսապում ենք թերությունից եւ այլն։ Բայց այսօր մեր երկրում, երևի թե մենակ մեր երկրում չէ, այսօր աշխարհում իրավիճակը մեզ թելադրում է, որ եթե մենք միայն SWOT-ով առաջնորդվենք, մենք բազմաթիվ կորուստներ եւ խնդիրներ կունենանք, եւ դրա համար առաջարկում են նաեւ օգտագործել PEST եւ PESTEL վերլուծությունները։ Ծանոթ են ձեզ այդ վերլուծությունները, ժողովուրդ։ Սրանքեր են հապավում, ինչպես եւ SWOT-ը։ PEST նշանակում է ինքը գործոնային վերլուծություն է,
Այսինքն մեզ առաջարկում են վերլուծել այն բոլոր գործոնները, որոնք կան այս պահին հասարակությունում, այն է P politics քաղաքական, E economical տնտեսական, S social եւ T technological։ Որոշ դեպքերում սա լինում է բավարար, բայց այսօր Հայաստանում մենք ունենք բազմաթիվ խնդիրներ կախված էկոլոգիայի կամ շրջապատի հետ, եւ դրա համար պեստել ենք անում ոչ թե պեստ, եւ այն մյուս 9 նշանակում ecological կամ environmental, եւ L-ը նշանակում է legal, այսինքն նաեւ իրավական գործոնները պետք է հաշվի առնել։ Այսինքն մենք նաեւ պետք է հասկանանք ինչ կոնտեքստում է գնում մեր հաղորդակցությունը և նոր կարողանանք դուրս բերել մեր կոմունիկացիայի նպատակները։ Իսկ նպատակների սահմանման համար մենք ունենք կարևոր, լուրջ, ֆանտաստիկ աշխատող գործիք, սխեմա, դա smart համակարգն է։ Տիրապետում եք smart համակարգին, ժողովուրդ։ Միլենան, տիրապետում ես թե չէ, չլսեցի։ Որոշ չափով այո։ Անին, շատ ես ձեզ բոլորից չեմ տեսնում, իմ մոտ ընդամենը 4 հոգիա ցույց տալիս։ Դրա համար պիտի խնդրեմ տենց ասեք էլի կամ բուտիկներ դնեք կամ չգիտեմ։ Ես ունեմ հասկան, որքանով մանրամասն կանգնեմ սրա վրա եւ որքանով արագ անցնեմ։ Լավ, ինչ հնարավորա տեխնիկական որոշակի խնդիրներ ունեն։ Հա, չպատասխանի, հա։ Սափողի հետ կապված, դրա համար չպատասխանի, հա։ Ջուլիետան արդեն որոշակի reflection տվեց ձեր արձագանք է ձեր ասածին։ Նայեք, ինչևէ, մի թեթև անցնեմ սրան։ Smart-ը ինչա նշանակում, հա։ Մեր նպատակները պետք է լինեն specific, հստակ։ Այսինքն, երբ որ ես ասում եմ բարձրացնել մարդկանց իրազեկվածությունը, դա ոչ հստակ նպատակ է, որովհետև ինքը չի ցույց տալիս, որքան է այդ իրազեկվածությունը հիմա, ինչ է նշանակում բարձրացնել, այսինքն եթե 1% ավելանում է, ես բարձրացել եմ թե ոչ, ինչ KPI-ների միջոցով եմ, ինդիկատորների միջոցով եմ ես հասկանում, որ դա բարձրացել է կամ չի բարձրացել, ինչպես եմ ստուգելու, հա, ես պետք է տամ շատ հստակ նպատակ։ Միշտ այդ օրինակն եմ վերում, ժողովուրդ, երբ որ ես ասում եմ ուզում շատ հարուստ լինեմ, դա հստակ նպատակ է, թե ոչ։ Հստակ չի, իհարկե։ Հստակ չի, որտեվ իմ ու քո հարուստը հաստատ Արման ջան տարբերվում է հոգուդ քեզ։ Բայց, երբ որ ես ասում ես ուզում եմ ունենալ Երևանում 3 սենյականոց բնակարան, ուզում եմ ունենալ 2 արտասամանյան մագնիշի մեքենա, ուզում եմ ստանալ միջինից բարձր ստաբիլ աշխատավարձ, եւ ուզում եմ ամեն ամառ հանգստանամ ծովափնյա արտասամանյան երկրում, սա հստակ նպատակ է։ Այո, նշում եք կոնկրետ ինչ նպատակ ունի։ Թող Արմանը ասի, էլի։ Արման ջան, հստակ նպատակ է։ Արձագանքեցի, հա, հստակ։ Այսինքն, չկա տարբերություն, չկա տարբերություն։ Իմ բնակարանը կլինի Տաշիրի հետևի 16 հարկանի շենքի 17-րդ հարկում 50 քառակուսի, թե իմ բնակարանը կլինի Կասկադի նորակառույցում Արարատի վյույով 360 քառակուսի, չկա տարբերություն։ Իմ մեքենաները կլինեն 98 թվի Opel Astra և 2003-ի Volkswagen Golf, թե կլինի Porsche Panamera 2020 և Maserati Jeep 21, չկա տարբերություն, ես կհանգստանամ Մալդիվներում, թե կհանգստանամ Կոբուլեցիում, արտաս չեմ ծիբենի արտասամանյան ծովապ, և չկա արդյոք տարբերություն, իմ աշխատավարձը կլինի 250 000 դրամ, իդեպ միջինից բարձր է, թե կլինի 4.5 միլիոն դրամ։ Հատարվելից։ Հիմա հասկացաք, չէ՞, հստակը ինչա նշանակում։ Շատ երբ որ մենք ասում ենք բարձր ռեյտինգ ունենա քաղաքական գործիչ օրինակը, մենք ամբողջովին պետք է նշենք ինչքան՝ 30%, թե 32%, թե ուղղակի բարձր ասելը դա ինչա նշանակում։ Ինչի համեմատ բարձր, ում համեմատ բարձր, ինքն իրեն թե լիդերի
ռեյտինգի ցուցակի, հա, այս շատ նուրբ պահ, բայց ինքը անպայման թվերով է նկարագրվում։ Դա համար մեր նպատակը պետք է լինի չափելի, measurable։ Ընդ որում այդ չափելիությունը օրինակ կարող է լինել հետևյալ կերպ։ Չկային մինչև հիմա մեր ընկերության մասին կամ մեր քաղաքական գործի մասին պուբլիկացիաներ, հիմա կան։ Չուներ մեր քաղաքական գործիչը հարթակ կոմունիկացիա, հիմա ունի եւ էջ, եւ կայք, եւ այլն, եւ այլն։ Այսինքն մեկ այդ 1-2-ն էլ է մեր համար թիվ, եւ դա չափելի է։ Մեր նպատակը պետք է լինի attainable կամ achievable, հասանելի մեր համար։ Այսինքն 4.5 միլիոն դրամը որպես աշխատորդ հասանելի է, թե չէ, կամ 30% ռեյտինգը հասանելի է, եթե մինչև այդ եղել է -12, թե հասանելի չի։ Relevant, պետք է համապատասխան լինի մեր գործողություններին, պետք է համապատասխան լինի մեզ, պետք է լինի իրատեսական եւ պետք է լինի իմաստալից։ Ինչ ենք մենք անիմաստ բաներ անում, հա, անենք իմաստավոր գործողություններ, եւ մեր նպատակները պետք է ժամանակի մեջ տեղավորված լինի, այսինքն մենք միշտ դնում ենք երկարաժամկետ եւ կարճաժամկետ նպատակներ եւ կոնկրետ ժամանակահատվածի ընթացքում հասնելու ինչ որ մի բանի համար ենք դա անում։ Դա համար չենք կարող ունենալ անժամկետ նպատակներ որպես այդպես։ Գրեցինք մեր նպատակները։ Առաջին փուլը հաղորդակցային արշավի, դա հիմնախնդրի սահմանումն ու նպատակների հստակեցումն է։ Արեցինք։ Հասկացանք, որ մեզ պետք է անել հասնել այսինչին կամ մեզ պետք է ունենալ մեդիաներում այսքան տոկոս դրական պուբլիկացիաներ։ Շատ հստակ, շատ չափելի եւ այլն նպատակի։ Ինչ ենք հետո հասկանում։ Եթե մենք գնում ենք հաղորդակցային սխեմաները, հասկացանք ով է խոսում, որտեղ հասկացանք ինչ նա կազմակերպությունը, ինչ է իրենց ներկայացնում կամ անհատը, որը կոմունիկացիա մեջ ամտնում, ինչ է իրենց ներկայացնում։ Հիմա պետք է հասկանանք ում հետ է խոսում։ Որն է իր հասարակայնությունը։ Շորտ, ի՞նչ է հասարակայնությունը, ի՞նչ է կարծում։ Հասարակության հետ կապ ունեցող, հասարակության առնչվող։ Հասարակությանը թե կազմակերպությանը։ Հասարակայնություն, կազմակերպություն։ Այո։ Դա ըստեղության հենց հաղորդակցման հասցեատերն է։ Եվ երբ որ մենք ասում ենք հասարակայնություն, մենք հասկանում ենք կազմակերպության հետ ցանկացած բնույթի կապ ունեցող մարդկանց ամբողջությունը։ Ցանկացած բնույթի կապ ասելու գեք ինչ եմ հասկանում, նույնիսկ եթե Անին ամեն առավոտ նստում է տաքսի հենց այդ շենքի, հենց այդ կազմակերպության կողքից, ինքը այդ կազմակերպության հասարակայնությունն է, որտեղի տարբերություն մեզ բոլորիս, Անին գիտի այդ կազմակերպության տեղը, գիտի ինչ տրանսպորտ է այդտեղից գնում, գիտի դուռը ինչ գույնի է, գիտի ստայանք կա թե չկա եւ այլն եւ այլն։ Նույնիսկ եթե երբևիցե այդ կազմակերպության ծառայությունից չի օգտվել։ Եթե դուք աշխատում եք որոշակի ընկերությունում, դուք անպայման այդ ընկերության ներքին հասարակայնությունն եք։ Եթե դուք անընդհատ հետևում եք որոշակի կազմակերպության, լինի դա կուսակցություն, լինի դա ընկերություն մասնավոր, լինի դա, չգիտեմ, փուճուր ընկերություն, հա, դուք դրա հասցեատերն եք եւ դրա հասարակայնությունն եք արդեն արտաքին։ Եվ այս առումով մենք կարող ենք հասարակայնությունը բնորոշել որպես միևնույն իրավիճակում, միևնույն խնդիրներին բախվող մարդկանց խումբ, որոնք գիտակցում են այդ խնդիրների նշանակությունը եւ դրանց հետևանքներն իրանց համար եւ փորձում են ինչ-որ կերպ լուծել այդ խնդիրները։ Բերեմ օրինակ, որ լավ հասկանաք ժողովուրդ։ Սովորաբար դուք գրքերում կտեսնեք, որ հասարակայնությունը բնորոշվում է որպես այս կամ այն հասարակության որևիցե մաս, բայց օրինակի համար Coca-Cola-ի հասարակությունը ամերիկան է, իսկ հասարակայնությունը ամբողջ աշխարհը։ Իսկ բռնակոթի գյուղապետի հասարակությունը ՀՀ-ն է, բայց հասարակայնությունը բռնակոթ գյուղի բնակչությունը։ Պատկերացնու՞մ եք տարբերությունը։ Հիմա բերեմ օրինակ։ Ես Նվարդ Մելքոնյանս։ Գիտությունը տեխնացու եմ, դոցենտ, Երևան պետական համալսարանում եմ աշխատում, դասախոսում եմ, տիրապետում եմ մի քանի լեզվի, բավականին հաճախ գործողումներ եմ եղել արտերկրներում, ունեմ ամուսինը աշխատում է բանկային համակարգում, ունեմ
տղա, որը ուսանող է, եւ էլի տղա, мальчики, ещё мальчик, որը դպրոցական է։ Смашо я делаю хвастаюсь. Եվ Ճապոնիայում Կուրիլյան կղզիներից մեկում, այդ Կուրիլյանի այն մասը ճապոնական, կղզի անունը չգիտեմ, բայց ինչ որ ձկնորսական գյուղիկում, որի անունը նույնպես չգիտեմ, ապրում է 79 տարեկան մի պապիկ, թող լինի այտենց տոսիկ ու կայֆու, ով երբևէ այդ կղզին, ինչ կղզի, գյուղը չի լքել, ով միայնակ է, չունի ընտանիք, ով անգրաճանաչ է եւ տիրապետում է միայն այդ կղզում կիրառվող ճապոներենի հենց այդ բարբարին, ով բացարձակ չգիտի Հայաստանի մասին, ինչպես եւ ես չգիտեմ ոչ այդ Ճապոնիայի մասին, այդ կղզու մասին ճապոնական, ոչ այդ գյուղի մասին, ինքը աշխատում է այդ ձկնորսական ճաշարանում, որպես այդ գյուղում ձկնորսական ճաշարան, որպես աման լվացում։ Ինձ ու իրեն ոչինչ չի միավորում ժողովուրդ։ Մենք տարբեր ենք բոլոր հատկանիշներով։ Սերով, տարիքով, կրթությամբ, զբաղմունքով, եկամտով, հələ չգիտես ու եկամտն ավելի մեծ, բայց ամեն ինչով տարբեր ենք։ Ինքը չգիտի Հայաստանի մասին, ես չգիտեմ այդ գյուղի մասին, ինքը չգիտի իմ մասին, ես չգիտեմ իր մասին, բայց մեր մասին գիտի Արիելը, որովհետև եթե ես դասախոս եմ, ունեմ դպրոցական ուսանող տղա եւ օֆիսային աշխատող ամուսին, նշանակում է, որ ես ունեմ օցիկներ սպիտակեցնելու կարիք։ Եվ եթե ձյաձյա աշխատում է ճաշարանում, ինքը հաստատ կունենա գոգնոտ, խալաթ, գլխարկ եւ այլն սպիտակեցնելու կարիք։ Մենք, ես ու Տոսիկը, նույն հասարակայնություն ունենք, Արիելի հասարակայնություն ունենք, թեպետ եւ տարբեր թիրախային լսարաններում ենք, բայց մենք նույն ինֆորմացիան ենք ընկալում կեղտաբծերը հանող եւ սպիտակեցնող լվացքի փոշու մասին։ Պատկերացրեցիք։ Այո, շատ լավ պատկերացրեցի։ Ինքը շատ լավ օրինակ է, որովհետև ասենք մեծակ տեղն է գցում, բայց հա, դա տենց է։ Ու դրա համար, երբ որ դու կոմունիկացիա տարածում ես, ուղտրուկ դու չես ունենում արձագանք, դու պիտի մտածես, արդյոք դու ճիշտ թիրախային լսարանի վրա ես դուրս եկել։ Արդյոք քո թիրախային լսարանը հենց այդ թերթներ կարդում։ Արդյոք քո թիրախային լսարանը այդ բառապաշարը կհասկանա կամ ինֆորմացիայի նմանատիպ մատուցման ձևը կընկալի։ Առաջնային եւ ամենաբարդ փուլը կոմունիկացիա, դա թիրախային լսարանների սահմանումն է, հասարակայնության գտնումն ու թիրախային լսարանի սահմանումն է։ Որովհետեւ հակառակ դեպքում մեր կոմունիկացիան գիտեք ինչին է նման դառնում։ Ես կանգնում եմ հրապարակում կարպետի վրա եւ սկսում եմ բղավել։ Սենսացիա, սենսացիա, Հայաստանում բացվել է ապատեղեկատվության դեմ պայքարի դպրոց։ Քանի հոգի, ահա, որ քանի սենսացիա եմ գոռում, քանի հոգի է շուրջս հավաքվում։ Հրապարակում ինչքան վարորդ կա, ինչքան միտինգավոր կա, ինչքան նստացուցանող կա, ինչքան հիմա արդեն պարսիկ կա, ինչքան լրագրող արագ կհավաքվի։ Հետո ես ասում եմ ապատեղեկատվության դեմ պայքարի դպրոց, գնում են նրանք, ովքեր էլ դպրոց չեն ուզում, սովորել չեն ուզում, չգիտեն ապատեղեկատվությունը ինչա եւ այլն, այնտեղ մի քիչ քիփլիկ բան է մնում։ Հետո հայտարարում են, որ դա on-line հարթակում է, ծվրվում են նրանք, ովքեր չգիտեն on-line հարթակն ինչա, չունեն, չեն սիրում եւ այլն։ Հետո ես հաղորդում եմ, որ դա կոնկրետ հենց մեդիագրագիտության հետ է կապված եւ պետք է հաճախես դասընթացների եւ այլն, ժամանակ չունեն, հավես չունեն, ես չունեն, ինչու՞։ Ոչմ, ես ժամը 11-ից բղավում եմ, արդեն ժամը 4-ն է, բայց իմ դասընթացին ոչ ոք չի գրանցվել։ Բայց արդեն բոլորը գրել են, որ հապարակում ինչ որ մի աննորմալ կանգնած բղավում էր, իմ ձայնը կտրվել է, ես հոգնել եմ, արդյունք չունեմ։ Իսկ փոխարենը, եթե ես դա տեղադրեի հստակ թիրախավորված էջերում, հասկանալով, որ դա կհետաքրքրի կոնկրետ մասնագիտություններ կրող, կոնկրետ տարիքային խմբում հանդիսացող, կոնկրետ տրեյնինգներ եւ կրթություն արժեվորող մարդկանց, ես հաստատ կունենայի լսարանը, ճանոմա օրինակի համար մեր կենտրոն։ Մի դեպքում մենք չունենք թիրախային լսարան, մեր կոմունիկացիան թիրախավորված չի,
մյուս դեպքում մեր կոմունիկացիան թիրախավորված է։ Ստեղ ինչքան ռեսուրս է ծախսվել, առողջություն, նerv, ժամանակ, ռեպուտացիա, ստեղ ռեսուրսները մինիմալ են ծախսվում։ Բայց կոմունիկացիան լինում է ալիվելի արդյունավետ։ Պատկերացրեցիք։ Այո։ Հիմա ուրիշ ավելի լավ օրինակ բերեմ, որ պատկերացնեք ավելի հստակ։ Ուրեմն ինտերնետից մեկը ուզում էր Երևանում բացեր։ Դուք երևի կհիշեք այդ դեպքը, մի քանի տարի առաջ եղավ, չինական խաղալիքներից թունավորում եղավ Երևանում, եւ այդ ալիքի վրա ինտերնետից մեկը, ով արտասահմանում է ապրում, որոշել էր Երևանում էկոլոգիապես մաքուր խաղալիքների խանութ բացել։ Նու այդ բավականին վաղուց էր, մի 7-8 տարի առաջ, ընդառնակ մենակ Ռեյման էր տենց լավ խաղալիքներ բերում, այն էլ դորդուբեշ գներով։ Բայց թե էկոլոգիական խաղալիքները ավելի թանկարժեն բնականաբար, ու իրանք ուզում էին հասկանալ, թե արդյոք կա Հայաստանում այդ պոտենցիալը, որ կգնեն այդ խաղալիքները, եւ վարձում են հետազոտական ընկերություն, որը որ պետք է այդ սոցիոլոգիական մարքեթինգային հետազոտանի, որ հասկանա, որ նա թիրախային լսարան։ Ընկերությունը անում այդ հետազոտությունը եւ ասում է, գիտեք ինչ, ձեր թիրախային լսարանն են, կանայք, ինչու կանեք, որովհետեւ տարբեր հետազոտություն ներծուց են տալիս, որ երեխաների համար, փոքր երեխաների համար գնման որոշում կայացնողները մամաներն են։ Նույնիսկ եթե դուք նվիրում եք եւ այլն, բայց մեկա, ինչ որ մաման է դնում, ինչ կարելի է իր երեխուն նվիրել, ինչ ինքը կօգտագործի, հա, ոնց որ որոշում կայացնողները մամաներն են։ Տարիքն են նշում 28-ից 35-ային տարեկան, զուտ հաշվարկելով, որ այդ խաղալիքները որ տարիքի համար են, ու հասկանալով, թե ինչ տարիքի կանեք այդ տարիքի երեխաներ 1-2 երեխա պոտենցիալում կունենան, եւ նշում են, ովքեր աշխատում են միջազգային կազմակերպությունում, բանկերում եւ տելեկոմերում։ Ինչու է, ո՞նց են իրանք դա հասկանում, որովհետև կա հաշվարկ, որ ոչ առաջնային սպառման մանկական ապրանքների վրա ծախսվում է բյուջեի, ասենք 7%-ը, եւ կոէֆիցիենտով հաշվարկել են խաղալիքների գնի համեմատ, թե ինչպիսի աշխատավարձ պետք է ունենա այդ կինը, որ կարողանա իր երեխային ամիսը 1 կամ 2 ամիսը 1 նման խաղալիք թույլ տա, եւ դա եղել էր մոտավորապես 250-ից 350 հազար դրամ։ Այդ ժամանակահատվածի համար նման աշխատավարձ միջին օղակի մենեջերից, եթե կինը այդ տարիքի ինքը հավանաբար միջին օղակի մենեջերը, տրամադրում էին բանկերը, միջազգայինները եւ տելեկոմերը։ Հիմա նայեք, ես արդեն ինչքան բան գիտեմ այս ծոծերի մասին, ժողովուրդ, որ իրանք աշխատում են ընկերություններում, որոնք հիմնականում գտնվում են փողոցների բանուկ հատվածներում, որ ուրեմն նշանակում օգտվում կամ տրանսպորտից կամ տաքսից, այսինքն բարև ռադիո, որ հաստատ համակարգ չի արջևա բարև բաներային, Facebook-յան եւ այլն գովազդներ, որ ինքը այդ վայրերում է, ես կարող եմ մտեղ բուկլետներ տարածել, բայց այս ընկերությունը ավելացրել էր եւս մեկ հատկանիշ, որը ամեն ինչ փոփոխեց, հոգեբանական հատկանիշ, նշել էր, որ եւ որոնք ունեն մեղքի զգացում։ Դուք ինձ կասեք, բա ո՞նց հետազոտեցին։ Դա շատ հեշտ, ուղղակի հարցնում ես օրվա ընթացքում քանի ժամ ես անցկացնում երեխայի հետ, եւ հասկանում ես, որ քիչ կամ շատ, հա, կամ որքանով հաճախ ես ունենում ոչ նորմալորված աշխատանքային օր։ Ինչի՞ էր այդ հատկանիշը պետք։ Ուրեմն հետազոտեցուց են տալիս, որ կոմպենսատորային վարկ ցուցաբերում են հիմնականում աշխատող մամաներ, ովքեր քիչ ժամանակ են անցկացնում երեխաների հետ։ Այն մամաներ, ովքեր ավելի շատ են մնում երեխաների հետ, իրանք մինչև վերջ կարող, ի դեպ ասեմ, Coca-Cola-ի հետազոտություններ, մինչև վերջ կարող են մերժել երեխաներին, ասել, չէ, չխմ ես, տունը կամ պոտիկ կա, չգիտեմ ինչ կա, չգիտեմ ինչ կա։ Իսկ այն մամաներ, ովքեր երեխաների հետ քիչ են, ասում են, վայ, վերջապես ինձ տեսելա, բայց հիմա բոբոյություն անեմ, չէ լավ, հա, եւ այլն։ Այս մամաներն են սովորաբար չասնես այդիկների, զարգացման կենտրոնների, անիմացիոն կենտրոնների, այսինքն որ խաղային հարաբերակներ եւ այլն եւ այլ դրանց հաճախորդներ։ Այսինքն ես նաեւ գիտեմ այս մամայի, որ ասում է, սրտի լարը, ու կարող եմ ցնց բռնել ճնգճկատը, մենք աշխատում ենք հանուն երեխաների առողջության, մեր երեխաների առողջությունը առաջնային է եւ այլն եւ այլ։ Ու տենց հուզեմ այդ մամայի։ Հիմա այս օրինակըս նրա համար էր, որ դուք պատկերացնեք ինչքան կարևոր է լավ, շատ լավ պատկերացնել թիրախային լսարանը։ Իսկ այսօր դա հնարավոր է ոչ միայն սոցիոլոգիական կամ մարքեթինգային հետազոտությունների միջոցով, այլ այսօր տեխնոլոգիաները հասել են այն մակարդակի,
որ մեկ ստատուս եւ երկու լայքով կարողանում են ամբողջապես կանխատեսել այդ մարդուն իր նախասիրություններով, իր թույլ եւ ուժեղ կողմերով, իր վրա ազդեցության տարաբնույթ մեխանիզմներ։ Եվ սա ինչ որ ասում ֆանտաստիկա չէ, ժողովուրդ ջան։ Cambridge Analytica-ը գոյություն ունի, Բրիտանիայի Brexit-ը գոյություն ունի, Trump-ի ընտրությունները գոյություն ունի։ Եվ այստեղ ես պետք է ասեմ, մեր Թավշյանն էլ տեղի ունեցավ։ Ինչևէ, սա հստակ աշխատող մոդել է։ Էլի արհեստական բանականությունը կարողանում է այդ ամեն ինչը շատ արագ հաշվարկել, եւ դուք էլ դրա համար ամեն անգամ հարցեք, իսկ ինչու էս նյութը ինձ եկավ, որտեղ այդ նյութը ձեզ պատահական չի գալիս։ Ասած սա դա էր։ Գնացինք դալշ։ Քոնյան, իսկ մի հարցով էլի, Տիրախային լսարանի մեջ կարող են մտնել օրինակ այն մայրիկները, ում երեխան չինական խաղալիքից օրինակ ցունավորվել է։ Իհարկե կարող են։ Գալիս է այդ վստահության, ոնց որ կորուստը, ամեն դեպքում ինքը էլ մեկ այլ արտադրության խաղալիքի կարող է եւ չվստահի։ Ամեն դեպքում իհարկե, բայց դա ավելի շատ բացառություն է, քան օրինաչափություն։ Մենք այստեղ խոսում ենք հենց օրինաչափության մասին, այն մամաների վրա, որ մենք պետք ու վրա, որ մենք պետք է ազդենք, հա։ Եթե մենք խոսում ենք Տիրախային լսարաններից, եւ եթե մենք խոսում ենք առավելապես քաղաքական կոմունիկացիաներից, ապա այս պարագան պետք է ձեզ ասեմ, որ քաղաքական առումով Տիրախային լսարանները շատ հստակ են տարանջատվում, որովհետեւ նրանք համընկնում են ըստեյության ընդրազանգվածի խմբերի հետ։ Եվ այս առումով շատ հստակ բաժանվում են երիտասարդների, մասնավոր սեկտորի աշխատողների, պետական սեկտորի աշխատողների, թոշակառուների եւ որոշ առումով պրոտեստային էլեկտորատի։ Հիմա երիտասարդներ։ Սրանք հասարակության սովորաբար 20%-ն են կազմում, բայց ամենաակտիվ եւ տանող լոկոմոտիվային ուժն են հանդիսանում։ Մինչեւ 2014-15 մենք միշտ բան ենք փնովում ենք մեր երիտասարդներին, ասում ենք, որ пассив են քաղաքականությամբ հետաքրքրված, չեն ներգրավում եւ այլն։ Հետո ոնց որ թե հատուկ տեղի ունեցան մի շարք ակցիաներ, որոնք ակտիվացրեցին մեր երիտասարդներին։ Սկսած բնապահպանական ակցիաներից, վերջացած 100 դրամ, դեմեմ Էլեկտրիկ Երևան, ես կարամ մաշտոցի փուրակ, դուք կարող եք ավելացնել եւ թվել, որոնք ակտիվացրեցին մեր երիտասարդներին, եւ արդեն Թավշյան ըստ էության տեղի ունեցավ ուսանողության ամենաակտիվ մասնակցությամբ եւ իրանց ներգրավումով։ Ամբողջ աշխարհում է այդպես։ Գրեթե ոչ մի փոփոխություն տեղի չի ունենում առանց երիտասարդների ակտիվ մասնակցության։ Հիմա եթե նույնիսկ Ռուսաստանի դեպքերին էլ հետևեք, շատ զուգահեռներ է սառումով կտեսնեք։ Նրանք տանող ուժն են։ Մասնավոր սեկտոր։ Սրանք այն մարդիկ են, ովքեր մասնավոր սեկտորի մեջ եւ տարբեր մանր միջին եւ խոշոր ձեռնարկատիրությունների սեփականատերն են, եւ նաեւ այն մարդիկ են, ովքեր աշխատում են այստեղ։ Նրանց ավելի շատ հետաքրքրում է քաղաքական ուժի առաջարկվող տնտեսական առաջարկները, որովհետեւ իրանք դրանից են մեծապես կախված։ Պետական սեկտորի աշխատակիցները սովորաբար ամենակոնսերվատիվ բարդ դրսևորողներն են, որ դրանք շատ լավ հասկանում, որ եթե փոխվում է ինչ-որ մի բան կտրուկ, ապա իրանք դառնում են այդ փոփոխության փակագծերում ասած զոհերը, ու խնդիրներ են այստեղ առաջանում հենց այս առումով։ Հա, ինքը կարող է դուժի այդ փոփոխությունից։ Չնայած պատմությանը հայտնի են դեպքեր, որտեղ ամենա ռադիկալ վարքը դրսևորեցին հենց պետաշխատողները, եւ դա Ֆրանսիայում էր Սարկոզի Օլանդ ընտրությունների ժամանակ, երբ պետական սեկտորը գնաց ընդդիմադիր տեխնացուի հետևից։ Էլի մեր Թավշյան, որպես օրինակ կարող ենք վերել, երբ պետական սեկտորը չդիմադրեց, այլ հակառակը պաշտպանեց ընդդիմադիր տեխնացուին։ Թոշակառուներ։ Հայաստանի նման երկրներում, որոնք ծերացող են կամ ծերացած, որտեղ տարեցների քանակը ավելին է, քան երիտասարդների, թոշակառուների ցայները դառնում են վճռորոշ։ Սովորաբար թոշակառուները կամ տարեցները նրանք արձագանքում են ավելի սոցիալական առաջարկներին քաղաքական ուժի, հա, այն է,
դա կլինի թոշակի փոփոխություն, դա կլինի ինչ-որ ապահով ծերության ծրագրեր, դա կարող են լինել, հա, այս կոնտեքստում առաջարկներ։ Բողոքականներ, դուք կասեք ինձ այդ ինչ թիրախանուսանա ոնց է իրանց գտնում, նո սովորաբար ձեզ ասեմ, որ հիմնականում է դիմումները տեղի են ունենում հասցեագրված գործազուրկները, որտեղ պոտենցիալում իրանք են բողոքական, կամ անհարկի աշխատանքներ կատարողներին, հա, ցածր կվալիֆիկացիա պահանջող աշխատանքներ կատարողներին, որտեղ իրանք պոտենցիալում բողոքական են, դժգոհ են այս վիճակից։ Եվ կա եւս մեկ լսարան, որը քանակապես գրեթե դեր չի խաղում կոմունիկացիաներում, դա էլիտաներն են, բայց ազդեցության առումով երևի թե ամենահզորն է, որտեղ հիմնականում այդտեղ են կոտակվում կարծիքի առաջատարները։ Եվ իրանք են արդեն ազդում այս բոլոր լսարանների վրա։ Հաջորդ փուլը, որը մենք կոմունիկացիա մեջ ունենք, հիշում եք, թե ով է խոսում, ում հետ է խոսում, որտեղ է խոսում, միջոց։ Մենք պետք է հասկանանք կոմունիկացիաները ինչ ալիքներով պիտի ծավալենք։ Ոստեղ երեխեք, դուք էլ նկատեցիք, որ եթե մենք գիտենք, հստակ գիտենք մեր թիրախային լսարան, մենք չոթքը գիտենք, ինքը ունի սմարթֆոն թե չունի, ինքը սոցիալական ցանցում է թե չէ, ինքը երեկոյան հեռուստացույց է նայում թե չի նայում, ինքը թերթեր կարդում է թե չի կարդում։ Եվ երբ որ մենք ընտրում ենք այստեղ միջոցներ, այսպես մի հատ քրիկ սոցիոլոգիա ձեզ, հա, Հայաստանում, որ մեդիաներն են այսօր, որ ալիքներն են, որ աղբյուրներն են այսօր առաջնային, հետազոտությունը մի քիչ հին է, 19-րդ թվականին է արված, բայց նաև որոշ առումով հեղափոխական է, որտեղ ց առաջին հետազոտություններ, որտեղ համացանցը եկավ եւ գերազանցեց հեռուստատեսությանը։ Միշտ հեռուստատեսությունը լինում էր առաջնային եւ կարեւորագույն հիմնական աղբյուր, բայց հիմա տեսեք ոնց է եկել համացանցը առաջ գնացել։ Երբ որ մենք ընտրում ենք տեղեկ, թե որ ալիքներով ենք տանելու մեր կոմունիկացիան, մենք պետք է առաջնորդենք 3 կարեւորագույն սկզբունքով։ Մեր հաղորդակցությունը պետք է լինի բազմա ալիքային, այսքան վերցնել ու օգտվել մենակ Facebook-ից, դուք կկորցնեք բոլոր նրանց, ովքեր Facebook-ում չեն։ Վերցնել եւ օգտվել մենակ, օրինակ, համար չգիտեմ, TikTok-ից, դուք կկորցնեք մնացածին, ովքեր TikTok-ում չեն։ Ավելին, եթե դուք նոմենակ համացանցային բոլոր աղբյուրներն էլ օգտագործեք, դուք կկորցնեք նրանց, ովքեր Facebook չունեն, համացանց չունեն, սիրում են հեռուստատեսություն, սիրում են թերթեր։ Այդ մարդիկ էլ քիչ չեն, վստահեցնում եմ ձեզ։ Հեսա էլի մի քիչ էլ սոցիոլոգիա ցույց կտամ ձեզ, կպատկերացնեք ու կզարմանաք։ Խնդրեմ, Հայաստանում դու սա էլ է հին տվյալ, Հայաստանում Facebook-յան օգտատերերի թիվը արդեն միլիոնը գերազանցել է, տարբեր օգտահաշիվներից օգտվողների։ Մենք լավ հասկանում ենք, որ նույն մարդը տարբեր IP-ներով էլ կարող է ունենալ էջեր, բայց այդու հանդերձ Facebook-ը այսօր Հայաստանում լիդերային կարգավիճակում է որպես սոցիալական ցանց, երկրորդ տեղում չուշաթափվեք, բայց այդուհանդերձ Одноклассникներն են։ Եվ հատկապես մարզերում։ ՎКонтакте-ն ունի նաև իր երկրպագունները, հատկապես մարզերում։ Ստեղ Instagram-ի թիվն է բավականին քիչ, վերջին տվյալներով այն եռապատկվել է գրեթե։ Եվ այստեղ չկա Telegram-ը, որը պատերազմի ժամանակ բավականին մեծ թվով հետևորդներ է գրանցել։ Հա, ու պետք է ասեմ, որ Twitter-ն էլ է աճել, էլի պատերազմի օրերին շատերը արագ-արագ գցվեցին բացելու account-ներ, որպիսի կարողանան գոնե մի փոքր ներդրում ունենան եւ օգնեն դիմակայել այդ սարսափելի տեղեկատվական պատերազմին, որը տեղեր ունենում հենց Twitter-ում։ Բազմա ալիքային հիշեցինք, հա, երկրորդը։ Բազմա ժանր։ Մենք այստեղ հավաքվել ենք, հա, սենց մի քանի հոգով, քիփլիկ կոկիկ, բայց ես սիրում եմ կարդալ long reader ու տպագիր տեքստ եմ սիրում, Միլենան սիրում է նայել վիդեո, Արմանը սիրում է ինֆոգրաֆիկաներ, եթե թվեր իրան չեն տալիս իր համատեղեկատվությունը արշանը հավատ չէ, Անուշիկը սիրում է նա կարդալ ստատուս եւ ֆոտոներ, Ջուլիետան ինչա սիրում, օրինակ բերեք, սիրում է հարցազրույցներ, Վիկտորիան սիրում է միայն կարճ ստատուսներ, կարճ լուրեր, որովհետեւ երկարը կարդալու ժամանակ չունի, Մարինա դու ինչ ես սիրում,
Մայնան շիրվա միայն մտերիմների հաղորդագրությունները կարդա։ Եվ եթե նրանք չեն կիսվում եւ տեղեկատվություն չեն հաղորդում, ինքը ընդհանրապես չի նայում այդ նյութերին։ Բոլորս տարբեր ժանրերի ինֆորմացիա ենք սիրում։ Դրա համար, երբ որ մենք մեր լրատվություն տալիս ենք միայն օրինակի համար press release-ներով եւ դրան գնում են որպես չոր լրատվություն, որոշների օրինակ ես դրանց կարող եմ ուշադրություն չդարձնեմ։ Եթե մեջը չկան արշանահատված թվեր, կարող ենք մենք փորձենք, ասենք Արմանին եւ իր նման լսարանին։ Հա, այսինքն մենք բազմաժանրությունը ապամամ պետք է ապահովենք։ Եթե մենք կարևոր նյութ ունենք տալու, այն պետք է գնա եւ վիդեո, եւ ֆոտո, եւ ստատուսներ, եւ լրատվություն, եւ հարցազրույցներ, եւ երկար բացատրող տեքստեր եւ այլն։ Եվ երրորդ պահանջը կոմունիկացիան մեդիայում դասավորելու դա ինտենսիվությունն է։ Մենք պետք է նաև կարգավորենք կոմունիկացիոն հոսքերի ինտենսիվությունը։ Շուտ, երբ որ ձեր վրա մի անգամից շրըփ ինֆորմացիան լցվում, հա, դուք sense մի քիչ sense եք անում, հետո մոռանում եք։ Հսո մարսեցի գնաց։ Երբ որ ինքը դանդաղ է տալիս, ձեզ դա դառնում է գիտելիք, դա նստվածք է թողնում, դա ձեր մոտ շատ ավելի երկար է ամրապնդվում։ Միշտ ասում եմ, որ ինֆորմացիան նման է սնունդին։ Երբ որ շտոված ես, դու իրան փնտրում ես, դու իրան ուզում ես։ Երբ որ դու մի քիչ կշտանում ես, դու sense ձեռի հետ ես դա անցալու։ Երբ որ դու արդեն լրիվ կուրտ ես, նույնիսկ քո ամենասիրած product-ը քո մոտ սրտխառնուց է առաջացնում։ Նույնը ինֆորմացիան է, դու փնտրում ես, հագենում ես, հետո բթանում ես դրա հանդեպ, ավելին ինքս սկսում ես ձանձրացնել։ Դրա համար մենք պետք է այդ ինֆորմացիան այնպես տանք, որ վերջում, երբ որ այդ իրադարձությունը պիտի լինի, այդ ինֆորմացիա հետ կապված, ուղղակի արդեն այնպես լրիվ տակ սպասող եւ պատրաստ վիճակում լինի, այդ բարիերները ստեղծված չլինի։ Ու էս կարևորա բոլոր տիպի ինֆորմացիաները դասավորելու համար։ Եթե մենք աշխատում ենք մեդիաների հետ եւ եթե մենք պետք է մեր լրատվությունը տրամադրենք ԼՄ-ներին, մենք պետք է իմանանք, որ գոյություն ունեն դրա համար հատուկ մշակված կանոններ, որոնք կոչվում են օրինակի համար 5F-երի կանոն։ Մենք պետք է գործենք օպերատիվ, fast, լինենք արագ։ Ժամանակը, երբ որ մեդիան շափատորերը լուսաբանում էր 2-7, 3-7, 4-7, 5-7 եւ ուրբաթ եղած իրադարձությունները անցել են։ Ժամանակները, երբ որ այսօրվա հեռուստատեսության, ասենք, չեմ, վրեմիայով ցույց են տալիս մենակ 3-վա իրադարձությունները անցել են։ Այսօր լրագրողը նստած է իրադարձության վայրում եւ տեղում հաղորդում է։ Ու ամեն վարքյան նոր թարմացում է լինում լրատվական կայքում։ Ինքներդ եք գիտեք։ Դա համար եթե դուք օպերատիվ չեք լինում, դուք կորցնում եք հնարավորությունը ձեր ուզած ինֆորմացիան տրամադրելու։ Երբ որ դուք ունեն մեկ միջոցառում, պատրաստի ռելիզներով գնացեք, որ լրագրողներին տրամադրեք։ Հակառակ դեպքում լրագրողը կգրի մերուսվայի նաչիտնեի սպորչինեստի։ Ինչը եւ սովորաբար լինում է, դուք էլ հետո ստիպված եք լինում դագոնկու մեկնաբանություններ տալ, բացատրություններ տալ, հերքումներ տալ եւ այլն։ Factual ամբողջովին պետք է ձեր ինֆորմացիան լինի փաստարկված, հիմնավորված։ Ունեք թվեր, տվեք թվեր, ունեք գրաֆիկներ, տվեք գրաֆիկներ։ Կան ցիտատաներ մեջբերումներ, ուղղակի խոսք աստողի թայլա փաստարկում, տվեք դրանք։ Դա ստեղծում է արժանահավատություն ինֆորմացիայի հանդեպ։ Պատական չի, որ ավման շիվա միայն ինֆոգրաֆիկաներ, թվեր, փաստեր, հիմնավորումներ։ Frank, պետք է լինել անկեղծ եւ բաց։ Պետք չէ մանիպուլացնել, խճճել, պատտվարացնել լրագրողներին։ Իրանք դա չեն սիրում, իրանք լարվում են եւ իրանք դեմ են տրամադրվում։ Անպայման լինում ենք բաց։ Դուք չպետք է թողնեք տեղ, որ լրագրողը հասկանա, որ փորելու տեղ ունի։ Իսկ ինչ են անում մեր հարցազրույց տվողները, չխոսենք էլ։ Fair. Մենք պետք է լինենք արդար։ Պահել լուբիմչիկներ եւ ունենալ սև ցուցակ մեդիաների, դա ինքնասպանության դանդաղեցված, հետաձգված փորձ է։ Հիշում եք 2 տարի առաջ եղավ, 2-3 տարի առաջ եղավ, երբ մամուլի խոսնակների Էջում քննարկում էր գնում, թե որ մեդիաներին չեն սիրում, որոնց ատում են ու մեն եւ այլն, շատ արագ ու ճեճկա էր եղել եւ լրագրողները ահա որ վիրավորվել էին։ Սա
թուրի մածություն է, ասենց բան չի կարելի, եթե դուք ունեք միջոցառում կամ ինֆորմացիա, մատուցում եք բոլոր այն մեծաներին, ովքեր այդ խորագրերով գրում են։ Հակառակ դեպքում հա ես ուզում եմ սրա մի փոքր ավելի ուշադրություն դարձնել ժողովրդովհետև այս խնդիրը այսօր Հայաստանում ու վերջերս տեսակ ոնց TV 5-ի լրագրողին նեղացրեցին, մինչև այդ հրապարակի լրագրողներին նեղացրեցին, մինչև այդ ոչ այդ լրատվամիջոցների լրագրողներին էին ասեմ ասում եւ նեղացնում, էլ չեմ ասում, որ ծեց կրտուկի եւ այլն դեպքեր են նույնիսկ եղել քաշքշուկի։ Եվ մեդիայի հանդեպ մենք պետք է լինենք friendly, ընկերական։ Դա բացարձակ չի նշանակում, որ դասեն գեղեցկուհի։ Դա նշանակում է, որ մենք բաց ենք, մենք իրանց ճանաչում ենք, մենք պատրաստ ենք նրանց հետ համագործակցել։ Իսկ նրանց հետ համագործակցել, ընկերություն անել եւ ստանալ նրա արդյունքները իհարկե հնարավոր է։ Մեդիայի հետ աշխատանք ունի իր առավելություններն ու իր թերությունները։ Նո առավելությունը եւ բոլորիս է պարզ, որ մեդիայի միջոցով մենք կարճ ժամանակում կարող ենք դիմել լայն լսարանին։ Եվ հենց դա էլ իր երևի ամենակարևոր գործառույթն է։ Շատ կարճ ժամանակում միանգամից բոլորին հասցնել մեր լուրը։ Բայց դրա հետ միասին առավելությունը, որ մեդիան կարող է նաեւ բերել այդ խնդրի հանդեպ ընդհանուր համերաշխության մտնոլորտի ձևավորմանը։ Այսինքն, նույն չգիտեմ, հիմա այս իշխանություններն են դա փորձում անել, բայց նախորդ իշխանությունը լավ հմտացել էին այդ հարցում։ Մի բան, որ ուզում էին որոշեն, գցում էին ասենց շուխուրի տեսքով, մարդիկ ծամծում էին, իրանք դրամատրությունը չափում էին, հասկանում էին, հա թե չէ, միշտ ամենին ադու, բայց հասկանում էին այդ իրավիճակը, ինչ ռեակցիա կարտնացնի։ Մեդիան կարող է մեծացնել խնդրի կարևորությունը։ Այն երևույթը, որը հայտնվում է մեդիան, մեր համար շատ ավելի կարևոր է դառնում, քան այն, ինչ որ մեդիան չի ու մեդիան է սովորաբար ձևավորում մեր կյանքի օրակարգը։ Մենք այն իր քննարկման թեմանից հասկանում ենք, ինչով է հասարակությունը ապրում եւ շնչում։ Բայց մեդիայի հետ աշխատանք ունի իր թերություններ։ Նախ եւ առաջ ձևաչափն է, որովհետև կախված մեդիայից իր հենց ձևաչափի մեջ կան արդեն թաքնված այդ վտանգիկները։ Օրինակ TV-ին մեզ դարձա շատ կարճ ժամանակ։ Լրատվական սփոթը 30 վայրկյան, հա, ձեր լուրին մաքսիմում 1 րոպե տրամադրեն։ Դե գնա 1 րոպեի մեջ այդ ամեն ինչը փորձի բացատրել։ Եթե լավ կարտինկա չկա, TV-ն չի վերցնի, հա, եթե մեջը չկա սենսացիոն ինչ-որ մի բան, TV-ն չի վերցնի։ Twitter-ը 200 նիշա ավել չի ընկալում։ Facebook-ը եթե մենակ ստատուսը ավելի քիչ դիտում ունենում, քան ստատուս եւ ֆոտո։ Մենակ ֆոտոն ավելի քիչ դիտում, քան ստատուս եւ ֆոտո, հա, լայվը ավելի շատ դիտում, քան ափլոդ արած վիդեոն։ Instagram-ն եթե չկա վիզուալ պատկերներ, իմաստ չունի, հա, եւ այլն եւ այլն։ Մեդիան կարող է ահավաղել խնդիրը, ինչը արվում է ահավոր հաճախ ու ամեն օր գրեթե։ Մենք լինում ենք դրա վկաները։ Ես անձամբ բազմիցս ինձ վրա եմ այդ բաները աղավաղման զգացել, լուսաբանելու ընթացքում խայտառակ դեպքեր են լինում, հա, չգիտեմ, մեր ընկերության աշխատանքի փորձում բազմաթիվ տենց դեպքեր են եղել, սիրում են տենց բաներ անել։ Հետո մի հատ հիմնավորում են հենց այդ նույն իրանց սխալ ինֆորմացիայի վրա հղումով, այսինքն այս fake news-երը ստեղ են ծնվում ու ստեղ են տարածվում։ Մեդիան ունի, այսպես ասած, այդ infotainment հասկացությունը, այսինքն ձեր տված նորությունը պետք է լինի clickable, դիտելի, սենսացիոն։ Եթե դա պատահար է, ապա շատ արյուն, շատ, չգիտեմ, ջախջախություններ եւ չգիտեմ ինչ։ Եթե դա սկանդալ է, ապա շատ ավելի սենց կլաուզնի վիճակներ պիտի լինի, դա ինտրիգայնությունը ինքը գերադասում։ Այստեղ է ծնվում բոլոր այդ ըստ էության տեքստին չանպատասխանող ամպագորգոր վերնագրերը կամ անիմաստ նկարները, որոնք դրվում են, ասենք, այս կամ այն նյութի ներքո։ Եթե մենք ուզում ենք ունենալ արդյունավետ մեդիա հարաբերություններ, դրա համար կան, այսպես ասած, 10 կարևոր պատվիրաններ։
եթե դուք սրանք հիշեք եւ սրանք դիապետեք, կարծում սրանք շատ ավելի արդյունավետ կդարձնեն ձեր հարաբերությունները մեծաների հետ եւ կբերեն ձեզ հաջողություն, ինչու՞ չէ։ Լրագրողները երբեք չեն դադարում լինել լրագրող։ Off duty չեն լինում ժողովուրդ։ Այսինքն, եթե դուք ունեք լրագրող ընկերուհի, որի հետ գնում եք սրճելու եւ պատմում եք ձեր շեֆի սիրավեպի մասին, չզարմանաք, որ դա վաղ կհայտնվի ինչ-որ մի մեդիայի էջերին։ Նրանք դա կենսաձևը, դա մասնագիտական դեֆորմացիա է երևի, թե որտեղ սենսացիա են փնտրում եւ նյութ են փնտրում անընդհատ եւ ամենուրեք։ Դրա համար հարաբերությունների մեջ էլ այդ դուք էլ չեք անջատվում, որ ձեր կողքի լրագրողը միշտ լրագրող է։ Հիշեք, որ դուք եք կազմակերպություն, այ դա էլ ձեր մեջ երբեք չպետք է անջատվի։ Ու եթե դուք խոսում եք ձեր կազմակերպությունից վատ, հետո չսպասեք, որ ձեր կազմակերպության սպասարկումից օգտվող ձեր ընկերները կշարունակեն դրանից օգտվել։ Հիմա ես գամ ասեմ Գյախ Երևանի պետական համալսարան, PIF Երևանի պետական համալսարան, ով իմ ընկերներ ձեր երեխաներին կտանի Երևանի պետական համալսարան։ Եվ շատ դեպքերում դու նաև պետք է հասկանաս, որ քեզանով դատում են նույն այդ ահռելի մեծ, չգիտեմ, տասնյակ հազարներ մարդ իր մեջ հավաքած Երևանի պետական համալսարանի մասին, ու դու դեդ պատասխանատվությունն ունենաս։ Ավելին ձեզ ասեմ, լրագրողը, որը գալիս է հարցազրույց վերցնելու, իրան չի հետաքրքրում դուք ինչ պաշտոն եք զբաղեցնում, մենք ասում ենք կազմակերպությունից մեզ հայտնեցին։ Ուստի եւ այդ պատասխանատվությունը շատ կարեւոր է ունենալ։ Վերաբերվեք լրագրողներին որպես անհատներ։ Այստեղ այդ Գեղեցկուհի ջան, Տոդու Պուճուր աղջիկ, ինչ գործ ժուրնալիստ ես, ինչ գործ ունես համասարանում, ասես բանը այդտեղ չպետք է լինի։ Վոնտա տան ռոզովեի կոֆտիչկի պաշլացու դալակ Ֆիլիպ Կերկորովելի չպտերինի։ Վերաբերվեք նրանց մասնագիտորեն։ Էլի շատ հայկական իրականություն, դուք անտակտ հարցեր եք տալիս, դուք չեք պատրաստվել այս հարցազրույցին, դուք չեք տիրապետում նյութին։ Դա ձեր գործը չի։ Մի դատեք իրանց մասնագիտության մասին։ Ես կասեմ, դու չես հասկանա մեկը, հա՞։ Մի ցուցաբերեք սկեպտիցիզմ։ Բայց դուք հեսած գրելու եք։ Չէ։ Դա ձեր գործը չի։ Դուք տվեք հավոր պատշաճի տեղեկատվությունը։ Ինչ կլինի հետո, դա ձեր, դուք պիտի լինեք վստահելի աղբյուր։ Տրամադրեք թվեր, փաստեր, նույնիսկ այս մյուսները դրան վերաբերում տեղեկացրեք լրագրողներին, նույնիսկ եթե որ դուք not for sale, հա, ֆորմի մեջ չեք։ Սանրված չեք, հոգնած եք, աշխատանք ավարտվել է, հավես չունեք, շաբաթ-կիրակի է։ Գիտեք, լրագրողը երբ որ կհաղորդի, ինքը չի ասի, որ ինքը ձեզ շաբաթ օրներ զանգի, ինքը ասի մեր բազմաթիվ զանգերին ինքը չպատասխանեց։ Եթե դուք խոստանում եք, որ կճշտեք, կվերազանգեք, անպայման ճշտեք եւ վերազանգեք, որովհետեւ հետո կդառնա, որ մեզ ցրեցին, չուզեցին պատասխանել։ Սա կարևոր է, իրոք կարևոր է, ընդհանուր առմամբ վստահել է աղբյուրի համբավի ձևավորման առումով։ Մի ակնկալեք, որ ձեր կողմից տրամադրված նորությունը լրագրողի կողմից կընդունվի միանշանակորեն։ Նույնիսկ եթե ինքը ամբողջ հարցազրույցի ընթացքում ասում է, «Օ, այո, ճիշտ է, ես էլ եմ այդպես մտածում»։ «Օ, ինչ լավ բան ասացիք», դա չի նշանակում, որ ինքը գրելու է հենց հոգուց ձեզ հոտված եւ այդ համաձայնությունը նյութի մեջ երևալու է։ Մեդիայի քաղաքականությունը որոշում է խմբագիրը եւ այս առումով այդ լրագրողին նույնիսկ իր անձնապես մտածենք, որ ինքը իսկ լինի համաձայներ ձեր հետ, հա, ոչ մի բան չի լուծում, ոչ մի հարց չի որոշում։ Մի փորձեք գնել լրագրողներին։ Նու ոչ թե այն պատճառով, որ իրենք չեն վաճառում, այլ այն պատճառով, որ դուք կխոտանեք դաշտը եւ ձեզ այլևս երբեք չի հաջողվի ունենալ անվճար հարաբերակումներ։ Մի փչացրեք այդ մտածումը, մի փչացրեք։ Իսկապես այսօր հնարավոր է լավ իրադարձություն, պատշաճ տեղեկատվություն ունենալու դեպքում ունենալ անվճար պուբլիկացիաներ։ Դա հնարավոր է։ Ես ձեզ որպես PR-շիկ եմ ասում, որը մեդիաների հետ աշխատում է։ Երբ որ մենք պետք է տրամադրենք մեր լուրը, շատ կարևոր է ուշադրություն դարձնել այս հետևյալ կետերին։ Ճիշտ ընտրել ժամանակը։ Եթե 3 երկրաշարժեր, 3 խոսար սիրոց, դիարընթ առաջից եւ այլն, մի տեսակ ժամանակավոր է։ Եթե մենք պատերազմում պարտվել ենք խոսել, չգիտեմ, պարքեվատրումներից, ազգային հերոսի շքանշանից եւ այլն, մի տեսակ ժամանակավոր։ Այսինքն մենք պետք է հասկանանք, ո՞նց ենք մենք տեղավորվում կոնտեքստի մեջ։ Հենց ճիշտ այդ ժամանակի ընտրության առումով։
որովհետև կան թեմաներ, որոնք ահավոր զգայուն են ժամանակի հանդեպ այդ գործոնի առումով։ Լոկալ կապ։ Գիտեք, շատ բաներ, որոնք մեզ ոչ մի կերպ անմիջապես չեն վերաբերվում, մեզ չեն հետաքրքրում։ Ռուանդայի ցեղասպանությունը մեզ կարող է ընդհանրապես չհետաքրքրել։ Սիրիայի պատերազմը կարող է մեզ չհետաքրքրել, եթե այդտեղ մենք չունենայինք մեծ համայնք։ Ինչի՞ մեզ Եմենը կամ Սուդանը չի հետաքրքրում, իսկ Սիրիան այդքան հետաքրքրում է, հա։ Այս կապը պիտի հասկանանք։ Գլխավոր հետաքրքրություն, միշտ պետք է հասկանանք, որ լուրը ինքը այսբերգի տեսքով, այստեղ կա իր հիմնական հետաքրքրությունը, որով դուք շահագրգռում եք մեդիային, հետաքրքրը, հետո ինքը խորանում է այդ լուրը, լուրի մեջ խորանում է այդ նյութի ամբողջ այդ բովանդակության մեջ եւ կապում է դա այն բոլոր իրադարձությունների հետ, որոնք կան այդ ընթացքում, այդ ժամանակում։ Մարդկային հետաքրքրություն։ Այստեղ իմ սիրած ժանրն է ժողովուրդ տարբեր պատմական իրադարձությունները պատմել մարդկանց պրիզմայով։ Եվ հիմա ենք մեկականատես լինում լրագրողների նման հնարքներին, երբ որ ասենք օրինակի համար ինչ-որ մի մարդի պատմություն կամ ինչ-որ մի իրադարձություն պատմե կոնկրետ մարդու պրիզմայով։ Այսինչ մարդը այդ օրերին եղել է Հադրութում եւ չգիտեմ ինչ արա ու դու պատմես ամբողջ Հադրութի այդ իրավիճակ ու այդ մի քանի օրվա պայքարի մասին, հա, պատկերացնում ենք, չէ՞, արդեն ինչի մասն եմ խոսում։ Եկեք հասկանանք ինչ են սիրում եւ ինչ տիպի ինֆորմացիան են հետևում մեր հայրենակիցները ու կապշեք երևի, որտեղ առաջին տեղում մեր մոտ ներքին քաղաքական իրադարձություններն են, ոչինչ չի փոխվել առ այսօր։ Թոփային են այդ թեմաները, ավելին ստվերում են այլ բոլոր թեմաներ։ Մարդիկ վախենում են համերգի մասին հայտարարություն տան, իրավեպի մասին հայտարարություն, դուրս կսերա դա մարդկանց բան անել։ Ասենք մարդը իր նկարն է դրում, տակը գրվում ինչ է շպտացող նկար դնում, ինչու՞ս են խնդիրներ ամեն մոտ հիմա։ Բայց հետաքրքիր է, որ երկրորդ տեղում երաշտական ինֆորմացիան է։ Հեն պարագայում, երբ որ երկրում այսքան սոցիալական հիմնախնդիրներ կան եւ դրանք ուժ գնացել են, այսինքն մենք մեդիային դիմում ենք ներքին քաղաքականությունից, քաղաքականության դաշտին տիրապետելու համար եւ որոշ առումներով զվարճալի զվարճանքի համար։ Երբ որ մենք ընտրել ենք արդեն մեդիան, որով տալու ենք, որի միջոցով տրամադրելու ենք մեր ինֆորմացիան, հաջորդ փուլը դա ուղերձի ձևակերպումն է։ Հիշու՞մ եք հաղորդակցության փուլը։ Ուղերձը։ Բանալի ուղերձը մենք ո՞նց ենք ձևակերպում։ Հիշու՞մ եք սահմանում ամենասկզբում տվեցի, որ դա այն եզրահանգումն է, որին պետք է գա մեր լսարանը մեր տեղեկատվական ազդեցության արդյունքում։ Եթե մենք ուզում ենք, որ դա լինի արդյունավետ, ու մարդիկ հասկանան, ինչ որ մենք ասում ենք, այնպես ինչ որ մենք ուզում ենք, որ իրենք հասկանան, մենք պետք է հետևենք մի քանի բանաձևերի։ Առաջին եւ կարեւոր բանաձևը մեր հաղորդակցության մեջ պետք է այդ մարդու համար երևա բնութագրիչներ, առավելություններ, շահ։ Свойства, преимущества, выгоды։ Որոնք են մեր առաջարկի բնութագրիչները, ինչու՞մ է դրա ֆիշկան, ինչով այն կտարբերվում եւ ինչ շահ կունենա մեր լսարանը միանալով մեզ, հետեւելով մեր տեղեկատվությանը։ Անգլերենում շատ գեղեցիկ, ամերիկյան գրականություն շատ գեղեցիկ ձևակերպված այդ key message-ի բանաձևը, որը հնչում է այսպես՝ WIIFM, շատ դեպքերում իրենք ասում են WIIFM radio, որտեղ այդ FM-ը radio-ի հետ են ասոցացնում, բայց ինքը նշանակում է ինձ ինչ, հա, ճարս ինչ, քյարս ինչ, ներողություն, սրա մեջ ինչ կա ինձ համար, քյարս ո՞րն է։ Եվ երբ որ մենք կարողանում ենք մեր լսարանին ցույց տալ իր քյարը ո՞րն է, մենք հաստատ արդեն ունենում ենք հետևորդներ։ Իսկ ինչպես մենք կարող ենք դա ձևակերպել։ Բավականին, ասենց ասեմ, երկար ժամանակ պահանջող, բայց հեշտ իրականացվող միջոցառում է սա։ Ձեզ ցանոթ է FAQ արտահայտությունը, frequently asked questions, հաճախակի տրվող հարցեր։ Ուրեմն վերցնում եք թուղթը, բաժանում եք երկու մասի։ Միտեղ գրում եք սիրած մարդու, չէ, այդ ուրիշ սիրա էր, մի րոպե։ Միտեղ գրում եք
այն հարցերը, որոնք առաջանում են, երբ որ դուք ձեր առաջարկն եք կամ ձեր լուրն եք տալիս։ Օրինակ, Վիկան ասում է իրանց կենտրոնի մասին կամ այս դպրոցի մասին։ Ինչ հարցեր է առաջանում, երբ որ դուք լսում եք այս դպրոցի մասին, այս դասընթացի մասին։ Որքան է տևելու, ովքեր են բանախոսները, վճարովի անվճարը, ինչ միջոցներով է անցկացվելու, չէ՞։ Հետո ովքեր են ստեղծել, էլ երբ անցկացվելու, երբ անցկացվելու, կոնկրետ պատկերով անցկացվելու։ Պատկերացրեցինք, առնվազն մի 50 հարց կտանք, չէ՞։ Այս ինչ մարդով, այն ինչ մարդով, բա ինչի այստեղ ներգրավ, պատկերացրու՞ք, չէ՞, մոտավորապես ինձ 50 հարց կստեղծենք հաստատ։ Այն մյուս սյունակում գրում ենք պատասխաններ այդ հարցերի։ Երբ որ մենք նայում ենք պատասխաններին, մենք հասկանում ենք, որ դրանց մեջ առնվազն 3-ից 5-ը այնքան կարևոր են, որ մնացած հարցերը կարևոր չեն։ Օրինակի համար, որ անվճարը, օրինակի համար, որ չգիտեմ, on-line, օրինակի համար, որ սերտիֆիկատ են տալիս, օրինակի համար, որ չեմ, sense թույն բանախոս կա, դաժե այդ կարող է մի բանախոս լինի, որ ամբողջ դպրոցը իր հետ ասոցացվի ու ասեն, «Ա, այս ինքը ընդեղ է լինելու, գնանք լսենք»։ Հա՞։ Ընդրանք դառնում են key message-ներ, որոնք արդեն դպրոցի մասին խոսելիս դպրոցի անդամները կօգտագործեն, ասեն, «Էսա կարևոր, էսա կարևոր, էսա կարևոր» եւ այս։ Պատկերացեցիք։ Այո։ Նայեք, սրանք են զատոներն են կամ են կոզիրներն են, որոնք մենք կարդ խաղալ սիրում ենք։ Հա մոտապես կարդ խաղալուց կոզիրներն են, հա, քեզ ասում են, «Է դե բայց այս ինչը սենս չի, դու ասում ես զատո ես»։ Է բայց զատո սերտիֆիկատ են տալիս, է բայց զատո շաբաթ-կիրակի օրերն է, տտտ։ Պատկերացեցինք։ Ամենաբարդն է իրական։ Եթե թիրախային լսարանի սահմանում ամենակարևորն էր, որտեվ եթե դուք մի քիչ շեղում եք լսարանը, կոմունիկացիան ապարտյունա գնում, ապա key message-ի սահմանում ամենաբարդն է։ Դուք դեր առօրյա կոմունիկացիաներում եք զգացել, ինչքան դժվար է մարդկանց հասնել այն, ինչ որ դու ուզում ես ասել, ինչքան դժվար է հասկանալի լինել։ Իսկ հիմա պատկերացրեք, որ դուք դա անում եք զանգվածային լրատվամիջոցների միջոցով եւ լայն լսարանների համար։ Ինչքանով ավելի է դա բարդանում։ Ինչքան մարդ այդքան բնորոշում, ինչքան մարդ այդքան բեքգրաունդ, ինչքան մարդ այդքան հաղորդակցման փորձ, ինչքան մարդ այդքան բարիերներ, ու այդ բոլոր ամեն ինչը դուք պետք է հաղթահարեք ձեր կոմունիկացիա միջոցով։ Դա համար key message-ները իրոք կոմունիկացիա մեջ ամենաբարդ փուլն են, ամենաբարդ։ Եվ պատահական չի, որ ամենամեծ սխալները այս փուլում են արվում։ Ա դա էդ չէր ուզում ասել, ա դա ինչ վատ ասել, ալա վես ինչ ախմախություն խոսած։ Մենք ինքներդ են նայեք, ինչքան հաճախ դուք հենց այդ եք քննարկում, որովհետև իրոք բարդ է եւ հմուտ կերպով կամ գրագետ կերպով լուծելը շատ հազվագյուտ է ստացվում։ Հիշենք էլի մեր W-ները, դա սրանք նաեւ էլի օգնում են մեզ գրագետ մեսիջ ձևակերպել, որովհետև եթե մեր մեսիջի մեջ կան այս հարցերի պատասխաններ, որոշ դեպքերում այդ 5 կարևոր հարցադրումները բացվում են ու օքեյ են։ Եթե ձեր առաջարկը կամ ձեր լրատվությունը կոմերցիոն է, դրա մեջ ապայմանը եւ կարևոր է ներառել նաեւ երկու age-ը. ինչպես դա անել եւ ինչքան դա ձեր վրա կնստի։ How and how much։ Այստեղ մի քիչ ուզում էի խոսել, բավականին կարճ երևի, թե սրան շատ ժամանակ չանդրադառնամ, չհատկացնեմ, բայց հարցերին սիրով կպատասխանեմ, եթե սրանց վերաբերյալ լինեն։ Նայեք, այստեղ մենք ունենք օրինակներ, թե ինչ գործիքներ կան հենց սոցիալական ցանցերում, որոնք մեզ տրամադրում են, եւ այս առումով թե ինչ կոնտենտ ենք ստեղծում նույն սոցիալական ցանցերում, որպես այսօրվա մեր հիմնական մեդիա եւ հիմնական միջոց, որով գնում է տեղեկատվությունը։ Եվ մենք արդեն գիտենք, որ մեր կոնտենտը լինում է տեքստային եւ լինում է վիզուալ։ Իդեպ ասեմ, որ 2018-ից սկսած կոնկրետ գնում է արտահոսք տեքստային կոնտենտից դեպի վիզուալ։ Նո, ասենք ընդհանրապես 2021-րդ դարը վիզուալ կոնտենտի ժամանակահատվածը շատ սրվել է այդ պահը։ Եվ այսօր ճիշտ նկար, ճիշտ ռոլիկ, ճիշտ լայվ, ճիշտ եվել եկել է եւ հաղթել է կարևոր տեքստերին։
ու տենդենսը կշարունակվի, իսկապես կշարունակվի, մարդիկ ավելի քիչ ժամանակ են ունենում կարդալու, եւ ցույց տալը դառնում է իրենց հիմնական գործիքը։ Թեպետ կորոնան մի քիչ իր շտկումները մցրեց, բայց դե մենք նայում ենք այդտեղ այս հարցման մեջ, թե ինչ է գերել մարդկանց, որպեսզի իրանք նյութը բացեն, եւ ինչպես տեսնում եք, հիմնականում վերնագիրն է հետաքրքրել, երկրորդ տեղում տեսնում ենք, որ նկարն է գրավել։ Ու այս շատ sense բանը, հա, պակասացելն է մեր համար։ Եթե մենք խոսում ենք կոնտենտի ձևավորումից, մենք պետք է խոսենք նաև այն մասնագիտություններից, որոնք դրանով զբաղվում են։ Եթե մենք խոսում ենք վաճառվող տեքստերից, կարգախոսներից, սլոգաններից եւ այդ ամպագորգոր եւ գրավիչ վերնագրեր հորինելուց, ապա մենք խոսում ենք կոփիրայթինգի մասին։ Եթե մենք խոսում ենք ելույթների տեքստերից, կամ հարցազրույցների տեքստերից, ապա մենք այստեղ խոսում ենք speech writing-ի մասին։ Եթե մենք խոսում ենք պատմություններ հորինելուց կամ պատմություններ շարադրելուց, մենք խոսում ենք storytelling-ի մասին։ Ինչ է դուք ինքներդ ավելի շատ սիրում համացանցում գտնել եւ կարդալ, եւ ինչն է ձեր մոտ որպես ձեր նյութերի հեղինակ ավելի լավ ստացվում։ Երևի storytelling-ը ավելի շատ։ Դաստե Միլենան սիրում է գրել։ Իմացանք քո մասին ամեն ինչ։ Էլ։ Չէ, всё։ Էլ ոչ մենք ոչ մենք չի սիրում։ Չէ, խոսում էլ է հետո։ Բոլորն են կարելի առանձնացնել։ Ես օրինակ իմ համար տենց կոնկրետ մի բան չի առանձնացնել, բոլորից էլ Դե ես պատկերացում, մեկ-մեկ դեկլարատիվ հենց ելույթ ես ունենում, էջիթ վրա մեկ-մեկ ինչ որ երրորդ դեմքով պատմություն ես պատմում, չէ՞ Արման։ Ես ընդհանրապես համարյա ոչ ելույթ եմ ունենում, էջը մաս համ ոչ պատմություն եմ պատմում, սոցիալական ցանցերը մարտիվ չեմ լինում։ Աբսուրս, աբսուրս, ժամանակն է։ Սկսենք։ Լավ։ Եթե մարդկանց գերում, նայեք, այստեղ էս ուղղակի ձեզ պրոստ էի գիտություն, որպես աշխարհում արված հետազոտություններ, ինչն է ավելի շատ ուշադրություն գրավում, ինչն է ավելի շատ աչքին զարնում, այս sense պահենք, վիզուալ նյութի տեսակներն են, նկարներն են, տեսանյութերը, ինֆոգրաֆիկաները, գիֆերը, վիդեո հոլովակներ տարբեր բնույթի, հա, ու լայվերը։ Իդեպ լայվերը գիտենք, որ ասենք մեր երկրում ինչ-որ հաջողությամբ են քաղաքական ուժին դրանց ճիշտ ժամանակին եւ ճիշտ ձեւով օգտագործելը։ Դուք չեք կարող ունենալ հաջողություն կոմունիկացիաների մեջ, եթե չստեղծեք համապատասխան վիզուալ կոնտենտ։ Թող դա լինի նկարներով, բայց դա պիտի լինի։ Այսօր դա շատ կարեւոր է դառնում նույն բոլորիս համար եւ բոլոր առումներով։ Լայվից էլ չեմ ուզում խոսամ, հերիքա շատ խոսացի։ Եվ եկեք հասկանանք, թե պոստակտիվությունը լուրը դիտելուց ինչպիսին է լինում։ Եվ էլ ես հարցման հետևանքով, նույն սովորաբար մարդիկ պասիվ պոզիցիան ունենում, իրանք բացում կարդում են եւ վերջ, բայց ինչպես տեսնում ենք, 55%-ը տանում է դալշը քննարկելու միջոցով, քննարկելով իր ընկերների եւ բարեկամական շրջապատի հետ կամ գործընկերների հետ, բայց օրինակ համար 10-ից 15% ինքը դառնում է վերարտադրող այդ նյութի, այսինքն ինքը տարածում է, share-ը անում։ Դե հիմա ձեր վրա վերցրեք, քանի դեպքեր, քանի տոկոսով դեպքերում դուք ինքներդ share եք անում ձեր կողմից հանդիպած այդ տեղեկատվությունը։ Սիրում եք share անել, թե չեք սիրում։ Ես ընդհանրապես չեմ անում, ազվադեպ։ Մի քանի տարին մեկ։ Ուժս, ուժս, ուժս։ Իրականում սա իսկապես նախասիրությունների հարց է, բայց օրինակ post-activity-ների տեսակները, դրանք ռեակցիաներն են, հա, մենք ինչը կդնենք տակը, like-ing, smiley-ը կդնենք, սրտիկ կդնենք, թե ես իմ ինչ emoji-ը կդնենք,
կը կոմենթենք, ընդ որում այսօր մենք ունենք լայն հնարավորություն կոմենթի մեջ էլ դնել այդ նույն սմայլիկները, ընդ որում այդ սմայլիկներն են նաև մեր էմոջիների, մեր անձնական էմոջիների դեպքում, սա ասենց ճոխություն է, բայց սա նաև ավելի անձնավորում է այդ կոմենթելու process-ը. Share, եթե մենք տարածում ենք ինքներս, եւ ասեմ ձեզ, որ նյութի տարածվելու հավանականությունը նաև կախված է reach-երից։ Ինչքան մենք այդ տենց ռեակցիաներ ենք տալիս եւ ինչքան մենք share ենք անում, այդքան այդ նյութը ավելի ինտենսիվ է սկսում տարածվել։ Ու այդտեղ է իմ հարցի պատասխանը, ինչու այդ նյութը հասավ ձեզ, որտեվ ձեր տարիքը, կրթություն եւ նախասիրությունների նման մարդիկ ավելի շատ են ռեակցիա տվել այս նյութի վրա։ Կամ մեր տարածաշրջանից մարդիկ ավելի շատ են ռեակցիա տվել այս նյութի վրա, դրա համար ինքը գարսա նաև ձեզա հասնում։ Այդ տուպոյ արհեստական ինտելեկտը տենց է հասկանում, որ եթե ձեր նման մարդկանց դա շատ է հետաքրքրել, դուք էլ անպայման դա պետք է տեսնեք։ Եթե իրան իհարկե նախապես չեն է ծրագրել, չեն գրել, որ դա հենց հատուկ ձեր համար է։ Պատկերացրեցիք։ Հիմա այդքան մենք սենց արդեն պատկերացրեցինք, մենք արդեն ամեն ինչ գիտենք, որ ոնց ենք մենք որոշում մեր նպատակները սահմանենք, գիտենք մենք ոնց ենք գտնում մեր թիրախային լսարանը, ինչ խմբեր են դրանք, մենք գիտենք ոնց ենք ընտրում մեդիաները մեր համար, ու դրանք պետք են բազմալիք եւ տարբեր, ոնց իրանց հարաբերվենք իրանց հետ, մենք գիտենք ոնց ենք ձևակերպում մեր key message-ը, բայց մեր հաղորդակցությունը արդյունավետ չի։ Ինչու՞։ Որովհետեւ կան մի շարք խոչընդոտներ, որոնք մենք անվանում ենք հաղորդակցային թակարդներ, հա, որոնք կարող են մեզ խանգարել։ Եվ հիմնական մեթ ամեն ինչը կախված է մեր ես հասցեատեր լինելու հետ։ Ինչ հասա նշանակում։ Սա կարևոր պահանջ է, որ մենք մեր եսի պատկերացումները չպրոյեկտենք մեր ինֆորմացիա ընկալողների վրա։ Այսինքն, եթե ես ինչ-որ բան տենց եմ հասկանում, մի ֆակտ, որ դիմացինը սա տենց կհասկանա։ Եթե ես ունեմ այս պահանջմունքը, այս շահը, այս կարծիքը, այս ճաշակը եւ այլն, մի ֆակտ, որ դիմացինը դա այդպես հասկանա։ Մատի, ուղղակի ձեր անձնական ընտանիքում պատկերացրեք, ինչքան դուք տարբեր եք, թեպետ նույն մտնոլորտում եք։ Դուք կհասկանաք, որ այն դիմացինի հետ ինֆորմացիան կարող է, դուք ավելի քիչ ընդհանրություններ ունեք։ Եվ այդ ես թակարդները մեզ շատ հաճախ խանգարում է։ Ա, բայց ցենց ասացի, սրա մեջ պարզ չէ, պարզ չի։ Քեզ պարզ է, իրան պարզ չի։ Ինքը քո դասարանից չի, հա, մոտավորապես։ Ա, շատ դեպքերում մարդիկ միջանձնային հարաբերություններում կիրառվող, միջանձնային կոմունիկացիաներում կիրառվող հնարքները կիրառում են նաև մասաների վրա։ Ուստեղ ես պիտի մի քիչ քննադատեմ նաև այս մեր նոր ուժը, որ եկավ իշխանության, ենք արդեն նոր չէ, արդեն ինտենսիվորեն հնանում է, բայց իրանք փորձ չունեին մասսայական կոմունիկացիայի, եւ իրանք այն ինչ որ նեղ շրջապատում էին անում եւ լավ էր անցնում, սկսեցին իրարել լայն հետո զարմանում էին, բայց ինչի՞ սենց եղավ, բայց ինչի՞ սենց չհասկացավ։ Մեկնաբանությունից հետո այսին մեկնաբանություն, այն բարերը, որոնք ընկերները շրջանակում են օգտագործում են լրագրողների հետ, եւ հետո ստանում են ինչ որ մի բան, որից լինում են դժգոհ, որովհետեւ սովոր չէին, որովհետեւ սովոր են ես հասցեատիրոջ հակարտի մեջ գործելու։ Պետք է սովորել մտածել նաև կոլեկտիվ անգիտակցականի մատրիցաներով։ Հասկանալ, որ արխետիպերն ու սիմվոլները մեծ-մեծ ազդեցություն ունեն։ Եվ պատահական չի, որ հենց դուք ձեռք եք տալիս ինչ-որ մի արխետիպային սիմվոլի կամ մի հատ արժեքային երևույթի ազգի համար, դա միանգամից որոշակի ըմբոստություն է առաջացնում։ Որտեվ եթե դու մատրիցայի մեջ չես տեղավորվում, դու ունենում ես այդ խնդիրը, որոնք են արխետիպային այդ կոլեկտիվ անգիտակցականի արխետիպերը։ Մայր, հայր, աստված, չարուբարի, գինտղամարդ, ծնող երեխա, հերոս, հակահերոս, հա, բարբարի ու չար։ Այս ամեն ինչն է, որ մենք եթե այդ սխեմաները սկսում ենք խախտել, դա բերում է անհասկանալու, լավագույն դեպքում անհասկանալու կամ ամբոստանալու դիմակայելու ալիքին։ Շատ վաղուց մենք արդեն հասկանում ենք, որ մեր կոմունիկացիան ավելի քիչ է կախված բուն են տեքստից, որ ասում ենք, քան կոնտեքստից, որում մենք դա արտահայտում ենք։ Եվ այսօր արդեն կոնտեքստը դառնում է ոչ թե ֆոն,
այլ դառնում է հենց բուն բովանդակություն։ Մի բան ասված 3 շաբաթ առաջ այլ անկալում կունենար, նույն բանը ասված այսօր այլ անկալում կունենա։ Ինչու եմ այսքան քիչ ժամանակահատված ցույց տալիս, որովհետև մեր երկրում հիմա կոնտեքստը սարսափելի արագ է փոխվում։ Մի կողմից ինքը մնայուն է ներքին քաղաքականություն, բայց մյուս կողմից ինքը ահա որ արագ է փոփոխվում։ Հա, իդեպ էս արխետիպային սխեմաների հաջողություն կարող եմ ձեզ բերել օրինակ, հա, այդ հերոս հակահերոս, հին նախկիններ, ներկաներ, սեպ, սպիտակ, հա, ինքը այդ օրինակ դա արխետիպային սխեմա է, որը հրաշք աշխատեց ուղակի։ Թալանովներ, չէ՞։ Հա, կեցեք։ Թալանչիներ, ժողովուրդ, հա, էս բանը որ գնում է։ Ինքը չոտկը սկսում է աշխատել։ Նույնը սոցիալական կոնտեքստը, ֆոնը, ներկա նախքին կամ ներքին քաղաքականություն կա, բայց իրադարձությունները փոքր, յենթա կոնտեքստը շատ արագ է փոփոխվում եւ տեղավորվել դրա մեջ բավականին բարդ է լինում, եթե դու դրան չես տիրապետում։ Եվ ամենավերջում ասեմ, որ եթե մենք այդ մեր մատրիցան կառուցել ենք կոմունիկացիոն սխեմայի, գնացինք նպատակ, լսարան, մեդիա, մեսիջ եւ վերջին փուլը մեր մոտ անպայման դա տեղեկատվական առիթի ստեղծումն է։ Անպայման պետք է լինի ինչ-որ մի առիթ, երբ մեդիան կգա, կվերցնի մեր մեսիջները եւ կտանի կտարածի հանդուսն։ Ինքը ինչ իմանա, որ դու այդ մեսիջը ունես, եթե դու չես ստեղծում այդ առիթը։ Տեղեկատվական առիթ կարող են լինել ասուլիսները, հարցազրույցները, տեղեկատվական առիթ կարող են լինել սկանդալները, տեղեկատվական առիթ կարող են լինել կրիվծած կրտուկը, տեղեկատվական առիթ կարող են լինել կոնֆերանսը, տեղեկատվական առիթ կարող են լինել համերգը, հոբելյանը, ընդունելությունը եւ բազմաթիվը։ Ուղղակի ես առումով ասեմ ձեզ, որ տեղեկատվական առիթները կարող են տարանջատել 3 խոշոր խմբի առիթներ, որոնք ստեղծվում են հատուկ լրագրողների համար, ինչպես ասուլիսն է, պրեստուրն է, հա, մեդիա շրջայցը, մեդիա լանչ, մեդիա բրանչ, այսօր շատ մոդայիկ է այդ ամեն ինչը, հարցազրույցների ֆորմատն է, բուն մեդիայի համար ստեղծված։ Միջոցառումներ, որոնք մեդիաների համար չեն, բայց մեդիան կարող են ներկալ, կարող են լինել գիտական կոնֆերանս, մեդիան կարող է լինել ինչ-որ քննարկ ԱԳԲ-ի պրեզենտացիան, մեդիան կար, հա, կարող է լինել, ասենք, չգիտեմ, հանդիպում, մեդիան ներկա է, գրում է։ Եվ կարող են լինել միջոցառումներ, որոնք փակ են եւ մեդիայի համար չեն։ Կարող են լինել ընդունելություն, կարող են լինել շողով, որը մեդիայի համար չի։ Այսքանը եւ պատրաստ